Where is your family from back in Western Armenia? Իմ ընտանիքս կուկա հաջն են, իմ մեծ հայրս, մեծ մայրս, մորս կողմ է և հորս կողմ է, մեծ հայրերս և մայրերս բոլոր հաջն են, Chalian և Kamberian ընտանիքները, հորս կողմը Chalian, մորս կողմը Kamberian. Kamberian. Ուրեմն ինչպես որ գիտեն, պատմությունը գիտե, որ հաջենը բաշարվեցավ թուրքական բանակի կողմէ։ Հաջնո, the governor, հաջնո գարավարիչը, Garabet Chalian, իմ մեծ հորս հոր եղբայրն է։ Այս Garabet Chalian-ը ուրեմն փաստաբան էր։ He was a lawyer. Ուսանած Բոլիս և Պարիզ, Ֆրանսա։ Ֆրանսական բանը, մանդատը իշխող Իլիկիայի մեջ և թուրքերը համաձայն եղան, որով լավ ֆրանսերեն խոսողեր և փաստաբան էր և բան մարդ էր, այսինքն ոչ շատ, այսինքն բանի մարդ էր, reconciliation կամ compromise-ի մարդ էր։ Անոր համար երկու կողմերը համաձայն եղան, որ ինքը governor-ը կա։ Ուրեմն երբ որ ինքը ստանցնե այդ պաշտոնը, գարնե, առաջին անգամ որպես good intentions կամ լավ բանի համար 104 հատ թուրք բանդարգյալ դուրս կցկե բանդեն, որոնք ոջրակորցներ բանը կտա թուրքերին, որ հաշտություն կա հայերուն և թուրքերին։ Հիմա բան կա, ոստեր բզիկ բան մասել ձեզի։ Ֆրանսացիները, որ համաշխարհային առաջին Անգլիա, Ֆրանսա, գար Գերմանիա, Թուրքիա, ֆրանսացիները գիլիգյան, իր բոլոր քաղաքներով, հաջնը մեկն է, խոստացած էին, որ հայերուն դան, և որովհետև հայերը 15,000 volunteer գրվողներ աշխարհի 4 Armenian Legion, եթե լսած եք։ Ֆրանսական կառավարության հետ բան ունեին, համաձայնությունը, որ Սևրի պայմանագիրներ ասի։ Չէ, սևր չէ, ասի հատուկ պայմանագիր է հայերու հետ, հայ լիդերներու հետ, օրինակ Դամադյան, որ ասոնքան և գրվին Ֆրանսայի և Անգլիայի կողքին իբր ալայ, և գրվին ասոնք միայն Թուրքիո ազատագրելու համար Գիլիկյան վերջը և Գիլիկիո բանակի բանը ալա, գորիզը, հիմքը վերջը, ասպես համաձայնություն կա։ Եվ ասոնք նույնիսկ գրվել են Բաղեստինի մեջ, անգլիական բանակը բաշարված էր, չէին գրնարգոր ազատել, թուրքերը բաշարել էին անգլիական բանակը, Արարա բանի մեջ, Բաղեստինի մեջ, հոն գրցան իրենք բաշարումը կագել թուրքական բանակի և բանը LMB-ին, General LMB, անգլիացի շատ զարմացավ այդ կաչության որը։ Բայց ֆրանսացիները իրականությունը չէին խոսել, սուդ էին, որոշած էին գիլիկյան թուրքերուն դալ, բարբեր հայերը։ Ուրեմն ադոր հիման վրա վերջու թուրքական բանակը բաշարեց հաջնը, ուրիշ դեղեր ալ բաշար, 9 ամիս գրիվ եղավ, հայերը բաշարված, ոչ ուդելիք, ոչ զենք, քիչ շատ դժվար վիճակի մեջ, ինչ որ է, վերջում աս Garabet Chalian-ը, որ հասկականս է, հոն նահատակվեցավ, մերավ, իր ընտանիքով, շատ քիչ էր դուրս ելան, հաջն երևի
գրվողներ են միայն 400 հոգի։ Քիչ մնալ 35,000 բնակչություն են 3-4,000 հոգի գրսան դուրս գալ։ Ուր կար Ադանա։ What year was this? Որ թվականին 1916 լալու է։ 1916 16 վերջերը։ Հիմա հոս պետք է հիշենք, որ Ղարաբեկ Չալյանը ինքն էր օրգանայզերը բանի դիֆենսը միևնույն ադեն։ Okay։ Ուրիշ Չալյաններ ա, Մեսրոպ Չալյան, որ լոջիստիկ բաններ։ Ինչ որ է, այս պատմությունը շատ լայն է, շատ չերտանք հատկան խորերը, որ ընտանիքից մասին խոսենք։ Ուրեմն այսպեսով իմ մեծ հայրս ա Դիկրան Չալյան, ինձի պես, դուրս կուկա իր ընտանիքով, ինչ որ ունի արդեն, կուկա Ադանա։ Ադանա գմնա, մինչև 18 բادرազմը գվերջանա Օսմանական գայսությունը դգարացած, կեմալական բան մեջտեղ գել է, okay։ Ետ գվերատարնա հաջն, անհույսով, որ այս անգամ կեմալական բանը 21-ին ետ հաջնով վրա գարցագին, մնացածն ալ դուրս կտնեն։ Այս անգամ գուկա Սուրիա Իսկանդարուն քաղաքը, որ միջեգրագանի հյուսիս արևելյան այնուն գեղեցիկ քաղաքն է, շատ, որ վերջը ֆրանսացիները ադատյուրքեր ընդվին սուրիացի արաբները 39-ին, ադի նվեր դվին, որ Հիտլերի հետ չկենա։ It was a secret treaty, I think the Turks promised that if Adolf Hitler loses the battle, so they will not participate. So they can change their ally. Their alliance. Եվ իրենց անգլիական, ֆրանսական ինտելիջենսը ազատ լա Թուրքիի մեջ։ Ուզած է։ Ինչպես որ գերմանական ինտելիջենսը կար, պատերազմը։ Երկուքն անգուզեն իրարու։ Այսպես այդ Սկանդարունին դալին արակնասեն, որ ինչպես տվին 39-ին ասին, որ թուրքերը ավելի շատ են արաբներ են, ուրեմն բան եղավ Ստիվտային ինչ կսեն, բան, գհարցնեն ժողովորդի մեկ-մեկ բան գնեն, ոտ գնեն։ Oh, like a survey? Չէ, ուրիշ ամեն, ռեֆրենդում, okay, աջիշտ պարատ է։ Ռեֆրենդում մարին, որ թուրքերը ավելի, բայց արաբները ավելի շատ են, և հայերը, հայ կուսակցությունները, ով գա, որ Իսկանդարունեն 18-ին հաստատված է Լիբանան Սուրիա, Փերին, որ արաբներուն ինը բաց բանն են, ռեֆրենդումին։ Ուրեմն, բայց թուրքերը Աֆղանիստանեն մարդ Փերին, իբր թե անդեղեն են իսլամ, բան, թիվը մեծնելու, նորեն ալ բան եղավ, forged բան եղավ, ռեֆրենդումը եղավ, արին արաբներ են, և մինչև այսօր Թուրքիոյ է, բզդիկ բոչը։ Mediterranean-ի, East Mediterranean-ի բան, կոստը, from north to south, գրեթե Սուրիա էր, Սկանդարունեն, վար, Սուրիա, Լիբանան, Լիբանանը վերջը ֆրանսացիներ արին, վերջը վարն ալ Իսրայելի ալ։ Ուրեմն 4 երկիր եղավ, Թուրքիա, Սուրիա, Լիբանան, Թյուրին գլա, գիտես ներս մտնելը, ասիկը կոցեր, ոնդեղ մեկ երկրի ծկել at բոլոր կոստը, Անգլիա, Ֆրանսայի աշուն չկար, ասի, ասանք, իմա, That's just, geography. So your family was in Adana until 1939? Yes, Iskenderun. Ուրեմն մեծ հայրս, Ջամպան հայրս կծնի, Ղարաբեկ Չալյան, 1917 կամ 18,
Գուքան Իսկանդարուն այս անգամ, Սուրիական հողի վրա, թեր Սուրիո կպատկանի։ Իսկանդարուն կմնան քիչմը, կտեսնեմ, որ պետք է ուրիշ տեղերտան ապրելու համար, որով ամեն ինչ լաջուն կմնա։ Իմ մեծ հայրս գաշի մշակող էր, լեդր բան գնե, լեդրը կույնը գուդա պրոցեսինգ լեդր շինելու և գոշիկ կշինե, այն ադենվա, երկու կույն, թեղին և գարմիկ միայն, որով ադի հադուկ թեղերով գնան, պրիմիտիվ ծևերով, ուրեմն գուկա Հոմս, Սուրիա, Հոմս քաղաքի քիչն է, Սուրիո մեջտեղն է Հոմսը։ Հոմս քաղաքի մեջ մոդը քյուրմը գա, անունը Ըմշարշուհ, ասի գրնակ Ըմշարշուհ անունով քյուրմը գա։ Ինչու գերտա Ըմշարշուհ, որով առաջ մոդ քյուրմը գերտա, գիրագի օրը գլսե զանկագ եկեղեցի, զանկագի ցայներ, գիտնա, որ ատեղ քրիստոնյա քյուղ է, գերտա գտեսնի ավելի քրիստոնյա գաոն, ընտանիքը հոն կփոխադրի։ Հայրը շատ բզդիկ, դեր գատ կխմե մամային։ Եվ հոն արապ ընտանիքի մետ գաբրին, քրիստոնյա արապ։ Who made leather shoes? You read in the- the My grandfather. He does every he takes from the cows or The leather animals, garne, panagane, ամեն process, մինչև գոշիկ շինե։ Yeah, he would do that. Իպորձա He would. հաջնի մեջ։ And he continued it when you got to the city near Homs? No, հոմից եմ ինչ կներ, ուրեմն, ուրեմն հոն չի գա միջոցները ծևերը աշխատելու, գիտես թեղեր գա, քիմիական բաներ, գա շին բաներ, գսկսի գոշիկ նորոգել, շու, maker չէ, repair բաներ, Sure. Okay. ուրեմն գել է ամարները, բաբաս քիչմը մեծած հետը, բանը գարնի իր գործիքները, բարձր քյուղերը գել է, քյուղերում մեջ մեկ կպտտիսեք, աս քյուղը 2-3 օր, միս քյուղը 2-3 օր, մեկ շապատ, ամենը գբահեն գոշիկները, որ ամարը այնադեն գոշիկ քիչ կա, գոշիկ, չէ, սանդալ չեմ գիտել, Դիկրանը կուկա կշինե գոշիկները, տրան չի կա կշինե, ասենք քիչմը ոսպ, սիսեր, ասենք բաներ գուտան, տրան շատ քիչ դեղեր, մյուսները ուդելիկներ, որ ծմերը գրնան ուդել, ադոնք ամարվա 3 ամիսը գավակեն, գուկան, ծմերը ծույն է, դեղեն չեն, անով գաբրին, ծժվար գյանք է, ատպես կբդդի Սուրիո, ասենք Հոմսի և Ձովեզերքի միջև լեղներում վրայի շին, բրշին, ատ շրջանները, քյուեր կան շատ, ուրեմն անդեղ են վերջ, աս գյանքը գաբրին, մինչև հայրս ավելի գմեցնա երդասարդ, ունի 3 կույր և մեկ հատ բզդիկ եղբայր։ Գուկան հալեպ, որ ավելի հայերը հում շատ և ավելի կորց կա։ Հայրս 19 տարեկան գտվա, առաջ շատ ուրիշ գործերու մեջ կաշխատի հայրս, պաննա, դուն գշինեն, բետոն գշարգե, պանսան, բզդիկ, մինչև 3-4 տասարան հոմսի մեջ տբրոց կերտա, չա, մինչև 10-11 տարեկան, հազիվ գկրեր գգարտար հայերեն, բայց ուրիշ լեզուներ չեր գիտեր, ուրեմն 19 տարեկանի, Հալեբի մեջ Սինանյան ընտանիքը, AGB-ի մեջ հիմա անունց տղանգը, Սինանյան, շատ հայտնի մարդ։ Այդ ընտանիքը նորեն հաջն են, բան ունին, լորիներ ունին, ամեն օր Սկանդարուն գերտակ ու կապ, այնադեն 5 տոն ավելի չէ, խոշոր բաներ չկային։ Հայրս հոն գսկսի աշխատիտ մեկում հետ, Pan, իպր helper, yani. Վերջին կսորվի կշելը, ատ կորձի մեջ, ուրեմն գլա լորի դրայվեր, հայրս, երդասարդ տարիք են, այն ադեմ մեծ պաներ
ոնց որ ջետ կկշե։ Շրջամը հայրս ոց աշխատի, վերջը երթա Լիբանան, Բեյրութ։ Բեյրութ նորեն դրայվեր կաշխատ։ Այդ աշխատածադենը շատ կուկա զահլ է քաղաքը, որ Բեյրութեն մոտ 60 կիլոմետր անտին է Բեկավարիի մեջ, Բեյրութը ձովեզերքն է։ Ուրեմն հոն Գաբրի որակույրը, բաբայիս։ Զահլեի մեջ ամուսնացել է երկրորդ անգամ, երկու աղջիկ ունի, Մերի և Վերջին, ասկրնիկը, երկրորդ անգամ, ամեն ինչ գործունցել է զավակ ամուսին, չիկա, ուրիշ ամուսինն է, երկու աղջիկ, որ մեկը Զահլե Գաբրի, մեկը Բեյրութ։ Ուրեմն հայրս երբեմն երբ որ ժամանակ կունենա Բեյրութեն Զահլե կա հորակույրին այցելելու, to visit his aunt, okay? This woman, երբեմն ախլերնի, tells my father that there is a girl from Hajan living in Zale, very nice, very charming, good family. So you are already 32, 33. Why don't you marry her? My father sees that girl, and she became my mother. They marry, okay? Ուրեմն հաց։ Հիմա անգևերջ հայրս Հալեբ կուկա, մորս հետ, որով ընտանիքը Հալեբ է։ Հալեբ ինքը մինագը կացել է Բեյրութ աշխատելու։ Հալեբ կուկա մորս կպեր է, բրայտ, պան նոր ամուսնացած, ես կձնիմ 51-ին գլաս ամուսնությունը, 53-ին առաջին զավակը ես եմ, գելև հայրս կպորցեմ այն ադեն բադերազմը վերջացած է նոր, համաշխարայի երկրորդ բադերազմը, Հալեբի մեջ նոր լորիներ մեծ այս անգամ, 20 տոննոնոց, MAN կերմանական ասի պանի մեջ կշինվի, Augsburg, Nürnberg at քաղաքն է, Maschinenfabrik Augsburg, Nürnberg, MAN պան, առաջին լորին at պանով, at ֆաբրիկի լորին, ինքը կնե, կնե պանով, down payment կուդա քիչ կա, հետո 53-ին ես կձնիմ, 54-ին երկրորդ լորին կքնի, երկու հատ կունենա։ Sorry, I have a quick question before you keep going. You said Nuremberg, were the trucks from Germany? Yes, they were. Yes, it's MAN, Maschinenfabrik, as you can, machine fabric. Yeah. Augsburg, Nürnberg. Okay. Երկու քաղաքներում մեջ կլի։ And what year was this? 1954 was when he bought the second 53 bought the first one, one. 54 bought So, the second one. I'm just wondering, were these trucks used at all in the Holocaust? I don't know, Nuremberg has connection to the Holocaust. No. He doesn't know. This was after the war, MAN is older. Well, the first diesel engine was built in 1896 maybe, but the truck factory after the war, immediately after the war. Okay, it is MAN, it's a big, huge pan, շատ բաներ ունի, հիմա մեծ շատ մեծ։ They produce a lot. Ուրեմն հայրս աս կորձով մենք ունենա 4 տղա, ես մեծը, 54-ին գծնի եղբայրս, հետո 59-ին երորդ եղբայրս, 67-ին չորորդ եղբայրս, 4 եղբայր, կույր չի գա։ Հայրս Զահլեին իր բանը գպել, իր brother-in-law,
Մամայիս եղբայրը Զալեն երիտասարդ 22 տարեկան գպերը իր տունը հալեբ։ Եվ MAN-ի բանը գաշխատի, կերիս, այսինքն my uncle, բան գաշխատի, MAN-ի բան, workshop, նորոգության դեր։ Եվ կերմանացի մասնակետ մգա, Mr. Bauer, ես լավ գեիչեմ անունը, որով բզդիկ էիք ու կար մեր դունը գջաշ է, բիրա գխմեր, բիր գխմեր։ Կերից ուրեմն at կորձի մեջ կմտնեմ, MAN-ը միևնույն ադեն ունի engines for ships, for power stations, տեսավ և տալով գմեցնակոր։ Կերից at կորձով Գերմանիա գվրգեն, որ ավելի մեծ սորվի ավելի MAN-ի մեջ, Augsburg München 60 կիլոմետր անցին, կաղաք մնե, հոն գերտա Fachschule գսեն, այսինքն technical school գսենք, անդեպ գերտա կմարզվի, ետ կուկահալեպ, կերմանացին գսեն թուն կնար, գեզի բետ չունիք։ He lived in our house for 12 years, so when I grew up and left school, secondary school, I joined my uncle, who had at that time his own workshop. So we started together, and I, in my turn, went to Germany, to Augsburg, and to Magdeburg in East Germany, SKL. Machine, a huge machine. Schwer Maschinenbau, Karl Knechtianov. Schwer Zanner, heavy engines. Ուրեմն ասպեսով ասանք մեջտեղի ենք։ Հիմա անցնենք ասվատնության, վերջը որսը մինչու մենք ենք խոս։ Հիմա ասի հորս հորակույրը կանի, որ գաբ ունի մամայիս և բաբաս ամուսնանալու։ Հայրս չէ որ լորիով գբդդի Սուրիո մեջ և at գողմերը ծորեն գպերեին, ծորեն ուր էր Սուրիո եպրատ կեդին իսուսային գողմը, ջազիր է սվածտել, հասակ է կանիշտի at հոնը, ուրեմն հոն բադահման պորմը, ծորեն դա պիդի պերե, կացերը, աս մարդը գուկա, արապ կգարձել, Գսեք գիտես ես հայ եմ, անունս Արամ է, բայց չեմ գիտեր մագանունս մորցերը, բատմ է, հայրս որոշ չապով հորակույրեն լսած է բատմություններ, գնայի մորը գնմանի, նմանություն գա, պան գլա ասի բատմություններ են, որ հավանապար ինքն է, Արամն է, որ գարն է իրեն համացայնին իր լորիով գպերը հալեբ, մերդումը։ Եվ մեջտեղ էլավ վերջը, որ այո, ինքն է, մայրը տեր զահլ է, ողջ է, պերինք մայրը։ Բրազիլեն մեր ասկագաններն այգած էին, Chalianները, հիմա շատ հարուստ մարդիկ են, Սոֆիսա բանկի դերն, Սան Պավլոյի մեջ։ Ուրեմն ասոնք, Երբ որ գպաստվի, այս նգարը այն ադեն 60-ականներում գտեսենք, կեսերում կնգարեն, չում դեր ետևը թվագն գան այրաչս, 1981. No, that's just a number. 61, it must be 61 maybe. 61, must be 61. No, that's just like the photo. No. Այն ադեն էր, ես, այն աբամ 61 գամ, անանք 60 գամ 61. Ասի գմնալալ ուրիշ տիվ է, ասի վերջի ես շինեց, պուն original նգարը ասե նգարեցինք, շատ ուզեց, որ մայրը երթակովը, իսլամական, արդեն եղբայրներ ունի, իսլամ չեն, ինքը եղբայր պան, ինքը adapted մարդ է. He went to Brazil when he was 16 years old only. From the genocide. Yes, he took some money from gold.
And so He's- tell us a little bit about what they said there. Because that man, Bedros, Peter, was older than him. He asked him, I saw that, I was there. Can you draw where was we are playing? This man draw, հայերենում։ Ուրեմն աս մարդը կծեց հաջնի մեջ քեդը ուր դեղեն գանցնի, ուր գխաղային, ուր ցուկ կորսային, ցուկ։ Ֆիշինգի գերտը։ Ադի երբ որ կծեց ամենը, Բեդրոսը քիծավ մարդը ճիշտ դեղերը գսեգուր։ Ադի փաստ մներ ավելի, որ ինքն է, Արամն է։ Ուրեմն Արամին գսեն, որ հայ չի գա այդպես, հասեք հիմա։ Հոն, արաբները գսեն, որ հայ չի, որ հույսը գդրե չիլա ամեն օր, ուր մամաս բզդիկ է, վերջը։ Երբ որ գմեծնա, և տրամ ունենա, կորձեր բիզնես ունենա, գել է ամենամոտ քաղաքը հասակ է քաղաքն է, որ հիմա այսիսը կա ընդեղ։ Գերտա հոն, որ բան գարվի, հակուստ ասպան, արապագան։ Գարողները, աղջիկներ են, հայ, գնստի չապը գարն է, գնա լեզումը գխոսին, գսե ասի ինչ լեզու է, գսե հայերեն է, գսե հայ գա աշխարի վրա, առաջին անգամն է քաղաք կուկա կյուվեն, շատ կա գսին, ես հայ եմ, անունս Արամ եմ, ագանուն պան, չեն գնար պանը, օգնել պանն է, ուրեմն կիտնա, որ հայ գա տղեն, ավելի գսկսի, ասանք, վերջը հայրս իրեն գտնե բադամը, well, he was the only survivor. I asked him personally once because he ինքը միշտ կուկար հալեպ, վերջը, կուկար ես ավելի երդաս, սի որ ինչու չի պախարի եգար հալեպ, լծեցիր որ հայ գա, սար 19 դարեգանի ֆրանսացիներ եկան մեր քյուբը, հայ կպնդրեն, որ հայ որպեր մնացած, կդանին գազադելու համար, սա բահվդեցա, վաղցա, որ սուդ են, թուրք են, ուզեն, որ մեզի նորեն genocide նթերն չսի, որ ես հայ եմ, ասի շատ լավ կհիշեմ ես, չէ ասաց, վաղցերը, որով անանք մարդիկ կուկային հայերան, որպերը գպ, երբեմն տրամով գկնեին, ետ զդիկը գդանեին, ուրեմն ասի հոնգը մնա ացերով, իր հորեղբոր դղան, համպարցուն կեկլիկյան, հիմա հոսպիտես կսի բատնություն, համպարցուն կեկլիկյան was also the only survivor of his family. Ani gahasni Beirut, Near East Relief, the American հայտնի անոնց գլա orphanage մեջ, Antillias, անդեղեն գանցնի Ամերիկա, United States, հոն Շիկագո գասնի, երդասար տղա, վերջը գաշխադի ու կործեն, վերջը գմտնե տբրոց University, գլա Շիկագոյի վերջավորության հայտնի օրտոպեդ, ոսկորի բժիշկ, և աշխարի ամենա լավակույները մեկը, Շիկագոյի Northwest Memorial հիվանդանոցի մեծներ և համալսարանի մեծներ, այդ մարդը համբարձուն կեկտիկյանը lived in Chicago. Now the same position is to his son, Armen Keklikyan. He's also orthoped like his father. Ուրեմն այս մարդը, բան, հիմա անցանք իր հորեղբոր դղում բատնության, որ Շիկագոյի, որ շատ մոդիկ ընկերներ Ուիլյամ Սարոյանի, տելեֆոն գնե Ֆրեզնո, անի գուկակովը, Շիկագո 100 հատ բժիշկ ունեցեր ենք հայի մենքա, բզդիկ խաղոտի մեջ 100 հատ բժիշկ կա հայ, շատ լավ բժիշկներ. You can see his name on internet.
Google-ով կամ իր website ունի, կարծեմ ունի իր մասին բանը, ուրեմն հիմա ասեմ, 1942-ին, during the World War II, As ինքը հիվանդանոցի մեջ կաշխատի, իդալական ֆրոնտեն, Western Front կսեին, գպերեն մեկ հատ ամերիկացի կապտենը, wounded, վիրավորված, գդոր մպանեգած է, ռումպի գդոր, զարգեց ստեղեն, կիդնին պաները և թևը պանի մեջ, օտանավով գպերեն, Ուրեմն կիդնին գհանեն, ցերկը գորոշեն, որ բժիշկները բան չի գա, պետք է գդրել։ Ինչ կսեին։ Հա։ Կեկլիկյան համբարձում գսե, չէ, աս ցերկը գրնամ ես բրգել։ Բավական մի քանի գործողություններ գնե, մեկ անգամ not one operation, maybe 10 operations to save his arm. That captain was Bob Dole, Robert Dole, the Republican senator, if you heard that. Եթե լսած եք, Bill Clinton-ի թեմ բան եղավ, մեծ դարիքով։ Եվ մեջերնին, անշուշտ թևը ալի հետ չեր տար բադերազմի։ Բադերազմը գվերջանա, discharge կլա, բանը։ Կորդ չունի, տրամ չունի, Babdolը, պանի, depression-ի մեջ կմտնե, գելը կեկլիկյանը իրեն support կնի, թե տրամով, թե պան, մի ուսահադիր, լավ գլլա, պան, և գամած Republican գլլա, քիչ-քիչ սենատոր գլլա։ Ուրեմն Babdolի հետ ընդանեկան հարաբերություն գլլա, շատ մոդիկ ընկերներ գլլան, Babdolը գլսե այգական բոլոր genocide-ի պատմություն ասմարդ։ Okay, ինչու։ Հիմա այսպես անցմը գլա։ Նա ասի Սուրիա գլա բետավիմն ոչխար։ Անի հոն գլա բժիշկ, որեկտոր։ Նորեն կեկլիկյան ընդանիք, աջնեն։ Նա ասի ինչպես, այդ չրչանները, Սուրիո հիսիսը North border է, բանի է, Թուրքիայի է։ Անդեղ են կալելով գուկան ասանք, գիտես, վերենգիչն է, դեպի իստ կկալեն, հասակ է կաղաքի մոտ կյում, հոն, խումպով, հայ, բաներ, գիներ, բզիկներ, Ցիով բաներ գուկան, զինվորներ, երբեմն գարցագին խումպին վրա, մեկ հատը ցիով գուկա, Պանով, գացինով, մեկ հատ ասում գզարն է, ասուցախ, աչ մարդ կմերցնի, գզարն է, իրեն կլխեն գվիրավորվի, ասի եդևեն, գսկսի արինը հոսիլ, գգարձե, որ վերջացա բիտ մերնի, քիչ մնակալ է բիդինա, դղան հետն է ծեր, արապ գտեսնե, որ արապ պաներ գան, թենթի դակ ապրող, գել է Գեցեր գտիդեն գորայր, գել է գմոդենա դղուն իրենց մեջը գհր է, գծկե գկալ է չի նայր եդը, որով ինքը գար բիտ մերնի, պատ չի մերնիր, ասու, գգորսնցն է պած դղուն, ասը բատն։ The Arabs gave him a new name, which is Salman al-Darbo family name. Salman al-Darbo. From the Shumari tribe, which one the other edges in Saudi Arabia, big Shumar, big Arabic tribe. Asigaman says it all. Oh, thank you. Why do you think that they took good care of him? And did he say anything about it? You know, Pane, Իսլամական բանի մեջ բզդիկ որք բահելը it's a virtue, yani բան ունին ասպան արապները, ուրեմն գբահել բայց ոչ թե օրինակ, մեկ ընտանիքին մայրը ասել որ ասի ով է, չեմ կուզել,
լսեր եք, զգացը ուրիշ ընտանիքի մկով ապրել է։ Իրեն պան կորձ դվեր են, շեպր դրել են, շատ բզդիկ տարիքին են, 10 տարեկան 9 շեպր, մեկ դարի շեպր կաշխատի, տրան չի գա, երկու հատ ոչխար ունենա, ադոնք քիչ, վերջի եղեր էր քյուղին ամենա first figure, yani, բանը, մենք երբ որ ջանցանք իրեն, ծորենի բան ուներ, ցանող ոչխար ուներ, մեծ ֆամիլի ուներ, ինքն էր բոսը քյուղին։ Ուրեմն, okay, ասի իր բացությունն է։ Հիմա մեր բանին։ After he found he had this family in Aleppo, did he stay with that Armenian community or go back? No, he went back. He went back. But you said he visited, right? He visited, yes. Even his son, his daughter once came to us. Once a young man, young soldier came. He was his grandson. Really? Yes. And then when these Arabs, when they come to us, they first kiss my father's hand. In Aleppo? In Aleppo, yes. Do you know, what was this reunion like? You were there, right? You were there when they reunited? Yes, I was there. What was it like? It was, I don't want to remember that moment. I can't, It was beautiful though. Yes, it was a very difficult moment, I can say. Շատ դժվար։ Բոլորը լացին, օրակույրներս, ոնդեղ մոտ 20-30 մարդ կար, մեր ասկակաները, ամենը լացին, շատ դժվար վարյաններ։ How old were you? 8, 9, something like that. Well, yeah. Crying because it was beautiful or crying because you were mad? Because it was very emotional moment. To me that means beautiful. A mother finds her son after 40 years, something for all of us. Did his grandchildren? They hugged each other. Did his grandchildren learn Armenian when he visited? No. Not even phrases? Well, in this last war, the civil war, say, in Syria, some of his grandsons, 2 of them, came to Zahle to meet their aunts, children, to borrow some money because they were in need of to survive. Hachik Puchakchan helped them a little bit. They went back. I know, I heard that story before I came to Syria through Beirut. Before you came to Armenia? Yes, I came from Aleppo to Beirut by bus. So what's going on now, It's just one last thing. Did he remember Armenian? No. Okay, so... Only his name, Aram. So the connection between the doctor Keklikian and him. cousin-ներուն հարաբերությունը ինչպես That's what you were talking about before. Գբատմեին կոր որ ինքը բժիշկ էր, այո։ Ադի իրա մոին դրան, անիգա միան Բեյրութ կուկար։ Եվ Բեյրութի մեջ Կեկլիկյանը ամառները vacation-ը Բեյրութ կուկար, որով հաջնցիներ ունչալ գտներ։ Եվ մեկ բանն էր, շաբաթը մեկ օր, չորեքշաբթի օրերն էր գարձն, բանին ամերիկյան ամաս AUB, American University of Beirut-ի բանի հիվանդանոցի մեջ օպերեյշններ գներ, ոտկը, գարջ ոտկը, երկրծներ, և տրան չեր արներ, հայեր, առանց ծրի գործողություն գներ, շաբաթը մեկ կամ երկու անգամ, երկու օր, իր vacation-ի,
Գներ հայերուն ես դղամը գիտեմ հալեբեն ոտքը գարջ էր եւ փարագ էր մասլները մերած են անոր ոտքը հավասարցուց եւ սկսավ ոտքը լավանալ երիտասարդ էր թինեյջեր է սա ֆուտբոլ խաղալ օմենից մենամ հա այո հայրը գոշկագար էր ես at մարդն գիտեմ Okay, շարունակեք։ շարունակի Ուրեմն հիմա մենք հալեբ հայրս, մայրս հոն մահացան, մենք երեք եղբայր, իմ երորդ եղբայրս շուտ մերավ, 40 տարեկան, պան ունեցավ, ստրոկ։ Երեք եղբայր, ամենաբզդիկը ես և ինձ մեր վերջ մեկատ, երեք եղբայր հալեբ զատ դուներ ունեինք, ֆամիլի ունեինք, աս պատերազմին տեսա, որ վտանգավոր է, հալեբը պաշարվեցա, չուր չի մնաց, էլեկտրականություն չի մնաց, կորդ չի մնաց, շատ կեշ վիճակի մեջ մատնվեցանք, երեք եղբայր անգորձ եղանք և ինչ որ ունեինք տրամ վերջացավ, բաներն ու ձախեցինք ոսկի բան, վերջը դեցան վերջ չունի, գարդմը ասկագաններ հերույեն, բրազիլեն, բան, օգնեցին մեզի, կանադային, մեզի օգնեցին քիչմը, ուրեմն առաջին անգամ աղջիկները վերգեցի, ես 4 ծավակ ունեմ, 2 աղջիկ է, հայ գդղաս է, ուրեմն աղջիկները վերգեն, որով այսիսը ներսու եթե մտներ, առաջին անգամ աղջիկները գտան, աղջիկները շուտով բանդրգեցինք Հայաստան, որով թեր օտագայանը, հալեպի օտագայանը թեր կորձի մեջ էր, գրնային երթար, մինչև Դամասկոսն, անին դայրեկտլի հալեպեն պան եկավ, մեկ աղջիկս Երևան, մյուսը, որ հիմա եկավ նգար խերավ, ոս չեիք Անիգա Դամասկոսն Բեյրութ օտոյով վերջը հոս, ուրեմն վերջը տղակս ուզեցին ելել այնադեմ պացարցակ ճամպաչի գար, արմեն և հայգը։ Աղջիկներդ անուններն ադես Անի և հուրի։ Հուրին առաջին եկավ։ Ոչ անին եկավ, մեծը։ Director? Direct եկավ։ And then before we get into you moving, I want to talk about life in Syria. Why did you think that they would be kidnapped? ISIS and other fanatic Islamic groups can take them. Any girl, or your family specifically? All the Armenian area, which was the Bedaghan, Garavartian, Suryagan, Garavartian, Panin Daiger. Controlի դայգեր, բայց բան գար, shelling, bombing, ասենք գրիվ գար, եթե հանգարց գարավարկյան ուժերը վնասեին, անոնք մեր թաղերը, արդեն մեկ մասը պլեցին ամեն, գնաց, շատ հայեր մերան, անի ատ վտանգը գար, առավել մենք կվախնայինք ներխուժում, այսի ներս մտնեն, եթե ներս մտնեն վերջացավ, մենք այսիսը ինչ կնի, երիք մարդոց կմորդ է, աղջիկները Slave գնեն։ Slave, անոր համար առաջին անգամ աղջիկները, որով մենք գիտենք, նույնը Թուրքիա եղած է, երիք մարդոց սպաններ են, genocide-ի ժամանակ, աղջիկները դարել են, ասի մեկադադոր մեկադադան գեղա, slave ըրած են, նայ ես ասի գսեմ, ամեն մարդով գիտնա, այսիսը նույն թրկական թբրոցն է, նույն ծևով ըրին, ամեն ինչ, մարդ այրել, մորտել, սլեյվն էլ աղջիկները, նույն թրկական բանն է, գարձես կոպի է, նոր ժամանակներում մեջ, 100 տարի վերջ, ճիշտ նույն է, ուրեմն ուրիշ հալեբի գյանքեն ըսեմ, որ օրեր եղավ, օրինակ մենք մեկ ամիս առանց ջուրի մնացինք,
եւ օգոստոս 41 աստիճան 42 աստիճան 40 լոկնալ չի գա ողոդե բան է անկա միան խմելու ճուր եւ ճուրը բանով գբերին կուրզա туалетի համար եկեղեցի մոդեն հորեր փորեցին եկեղեցի մեջ հա անդերեն բանով գբերին ես քիչ մը туалетի համար մի քանի օր գցի վերջը ճուր գտապեն չի գա ասանք օրեր դեսն in Aleppo especially Ալեվի մեջ առաջ 1955-ին առաջ բաներ գար փողոցները ճուրի հոր գար ճուր կան այդ հորերը կոծված էին որով modern բաներ եղավ եփրատ կեդեն ճուրը Ալեպպո կար 90 ամեն ճուր ուրեմն այդ խնդիրներն այդ հին հորերը որ գարավար իդ բացին բայց ճուրը խմվելիք չերալ բաներ գարելի չմիայն туалетի լոկնալու պատանք այդպես բաներ ալ եւ գար կգենային ամեն մարդ կուկար երկար գար կգենա որ ճուրա բզդիկները մեծերը դունո քանի օքի գագրնակալ գենալոն ճուրը առնել ասպես իրար օգնի եկեղեցիները չեմ դեր եթե դեղեր որ մոսկեր կամ հոնալ որ միշտ ճուր գլա իսլամները գլվածվին աղոթելն առաջ ճուրի օրը անոնք ամեն ետ բացվեցան ասանք բաներ անտին ուրիշ վտանգն է հացի համար օրինակ 2-3 հոգի գգենան դեր որ հաց առնի եւ գիներուն ավելի շուտ կդան անոնք որ մարտիկա անոնք զատ կգենան շուտ կդան իրիկ մարտիկը սպասեն հավական որ հաց առնի անոնք օրեր եղա երբեմն այդ բանի հետ կապված էր սիջը ջամփան բացվեցավ գմտնե կսպասեն որ ուրեմն այդ ջամփան երբ որ կոծվեցավ եւ ես ուզեցի տղակս ղրգել ծև չի գար դուրսելելու այլ ուզեինք որ 4 տարի արդեն ունենք մենք I want to ask you about growing up in Syria, and then we can get more to the war. Maybe you can say what school you went to and which district you lived in Aleppo. Accent ջեմաս լավ չեմ կամել Մեկ հատ գբատմես հաջիս Սուրիա ինչպես էր մանկությունը որ դպրոցը կացեր էր որ մասերը գմնայր We'll go back to the war story in a little bit, but I want to get your life in Syria first. Քիչմը սկիզբի կյանքիդ մասին պատմե հետո պատերազմի մասին ետ կապչաթարվանք ուրեմն հայկական community-ն հայերը որոշ շրջաններ կապրեին մենք մեծանք շրջանի մեջ որ մեծամասնությամբ քրիստոնյա արաբներ են եւ մենք գար այդպես շրջաններ որ միայն հայ էին նորքի օրինակ միայն հայ Ձեր շրջանը ինչ էր ինչպես Ձեր մնացած շրջանը Ազիզի Ուրեմն մեծանք բան եղանք հայկական ակումբները, դպրոցները, ես AGBU-ի Լազար Նաջարյան Կարուսկիլմենկյան դպրոց կացած եմ եւ Գիլիկյան Ջեմարան բոլորս եղբայրներով այդ դպրոցը, որով դունին ալմոդ էր, այս դպրոցները մեր դունին մոդ էր եւ ակումբ կերտայինք AGBU-ի ակումբը, ես սկաուտ եղա, ասանք, գյանքը, որ մենք թինեյջեր էինք, շատ կեղեցկացավ, այսինքն 70-ականներուն գրնամսել, 60-ականներուն վերջի, որ ես այլևս 15-16, անգե վերջ, երբ որ Beatles մեջտեղ եկավ, ուրիշ բան, այդ յանքի մեջ մտանք, ասար ակումբներում մեջ բաներ գլար այգական ակումբներում մեջ բան գլար հավաքույթներ, բարել, բանագումներ,
կեսապ կերտային վրաններու տակ, կեմպինգ կնեինք, շատ լավ էր, այսին, շատ լավ կյանք ունեինք, շատ լավ, և մենք իբր հայ, արաբ ժողովուրդը սուրիացի մեզի շատ կհարկեր, շատ, հիմա գրնալալ, որ Հայաստանի մեջ ես կսկամ, որ հայեր ռուսերուն այսպես կնային իբր ավելի sophisticated, ավելի բան, Սուրիայի մեջ արաբները մեզի այդպես կնային, և մեզի կհարկին, մեզի ջանցողները շատ կհարկին, որով իրապես մենք շատ բան էինք մեր գործի մեջը ճիշտ ամեն ինչ դեղի լավ գնեինք, ուրեմն ժամանակի ավելի, հետո հայկական դպրոցները մինչև secondary school, university-ին արաբ հայ միասին են, մեր դպրոցները բան էին, աղջիկ դղա միասին ինչպես են, հայկական իրենք չունեին, իրենք դղաներու դպրոցը զատ էր, աղջիկները զատ էր, Արաբներում իրենք բան գնեին, որ ինչպես գլու, իրենք գլու նորմալ, բայց համալսարանը միասին էր, After the war, after the 1973 conflict between Israel and Syria, beginning from 1974, Syria panel of booming of businessy, kurzelu, flourished, panel, շատ մարդիկ, շատ տրամշի շայցան, որովհետև ասեմ ասունք, I love it. Հա, Սաուդի Արաբիայի King Ֆայսալը համոզվեցավ բարը հասկացավ, ինչ է, համոզվեցավ, որ Ասադը patriotic մարդ է, և շատ տրան վրգեց Սուրիա, և սկսան շինվել շատ դեղեր, ֆաբրիկներ, դպրոցներ, այդ շրջանին շատ լավ բան է, ավելի չնեսկացավ, առավել մեկ բանսը, մենք իբր հայեր, երդասարտներ, գսիրեին լիպանան երդալ, օտոյով, Մոդիկ է 300-400 կինոն Բեյրութ կլային, ոնալ հայեր կան, ընգերներ, հասկականներ, Բեյրութի կյանքը ավելի եվրոպականացած է, ավելի ֆիլմերը, բաները, modern բաները, ամեն հոն գերտանք, especially ես անցամ, գսիրեի հոն երթալ առաջին անգամ բաներ այցելել, John F. Kennedy library, որ donation ունի մեծ, ավոր, air conditioning այնադել նորեր, մեջ են կիրկը գարտային, մինչև սինեմայի ժամանակ, ավոր ֆիլմը, տիդելու համար, մոդել կերտայինքը, ասանք կյանքը, ավելի բան էր Բեյրութ, ավելի պաց երգիր էր, ամեն ինչով։ Ուրեմն կյանքը այսպես էր։ Վերջը մենք ալ գործնական կյանքի անցանք։ What was your work? Ձեր ինչով Causes, yes, կսպանվեք power stations establishing and repairing and erecting, ասանք բան։ Ասել, իմ և եղբայրս ասի կյանքներ վերջա պատերազմը, որ 2011-ին սկսավ, 2015-ին ես և դիգինս, զավակներս օսեին, ես և դիգինս զավակներուս ғրգելու մասին դղաներուս ուրեմն կոց էր ամենտեղ, ես մեկ հատ ձանոթ ունեի, high rank զինվորական էր, քրիստոնյա էր, և Հաֆեզ Ասադի անունով Military Academy-ը անոր մեծ էր մեկներ, ասի այրեն տելեֆոնարի, որ ասպես կուզեմ, որ տղակ սրգել, սա նայր մենք հելիկոպտերներով, որ գրվին, աստեղեն բան գվրգեն, 6 ամիս է կգրվի դում պետք է մեկ կադերտա, մերքով են, ան հելիկոպտերով, դղա, երբ որ կեզի լուրն են բադրած տեղեք, երկու դղաներըտ իրենց հետ կվրգեմ, մինչև հոմսի մոտ համա, անգև էր ճամպան թեբիձով եզերք, արդեն ապահով է, բան էր, ավելի պետության ծերք էր,
ասենք զովեզերքի մասը։ Okay, լավ։ Ինչ որ է մի քանի շաբաթ վերջ ինք տելեֆոն ուրավ։ Դիկրան ասավ քեզի լավ լուր մտամ 10 օրեն ասավ ջամփան մենք կգրավենք մեզի գլա եւ ես քեզի գսեմ երբ կվրգես տակ արդեն իրավալ 10 օր վերջ մոտավորապես 10-12 օր հիմա սկացի որ բասերը սկսան շարժի տելեֆոնը լավինք ասա որ հիմա գրգե դղակը մենք պատրաստ ենք արդեն երկու կբասով Pan vdankavor ջամփային որ այսիսը մեկ կողմն է անոն pan ջամփայը մենք չենք գիտեր անաբադի մեջ է մինչև սալամի եկսեն համայի մոտ at շրջանը անդերեն արդեն վերջաբավ atպես կացին ես ալա դիգնոջս at ջամ տաքսի միան վերջը Հելիկոպտերով բիդի չի դանեին է։ Պետք չեղավ, պատրաստ էր դանելու, պետք չեղավ։ Այ որ դարի որտեղ խախնել եկա։ 2012-ի ամառը։ Անգե վերջ 2015-ի ապրիլին նույն ծևով ես տաքսիով մի ես և my wife, Kingines, մեր ապրանքներով մեկա տաքսիմա, we paid $400 for that trip, հասանք Բեյրութ, Բեյրութ մնացի 20 օր, 22 վերջը, եկանք հոս, միացանք ամենքս հոս։ Did any of your children or you have any trouble along the way? No, pan gar sahmana, Libanani եւ Սուրիում է շատ խճողում կար։ We waited for several hours just to pass 100 meters. Were there any checkpoints? Like that So you were stopped the at? official border. Yeah. It was crowded. Sorry, were there any checkpoints that Yes, the of rebels course. stopped you at? From Aleppo to the Lebanese border, there was maybe 100 checkpoints. And were you stopped at? How many were you stopped at? Every checkpoint you must stop And they were controlled by who? by the Syrian forces, the troops, Syrian The troops. government troops. Yes. Otherwise you can't. Pass. And They how, were all with long beard, but they can't shave. They're in the middle of desert. yeah. And how, And all the houses that we saw at Jampan were burned or ruined. and how did you know all of this process of how to get to Lebanon? Did you talk to people who have done this before? How did you know how to get your daughters out, your sons out, and you out? How did you know the process? Լույս աղջիկիդ համար ինչպես կիցար Տեբի պան Երևան, Թուրքիան կոցեց Jampan, Սուրիական օտանավներում արջև։ Ուրեմն Դամասկոս կրնավ ներքինքից, Aleppo, Damascus, about 400 kilometers, օտանավով, հետո Դամասկոսյան Բեյրութ Ջամփայի, 2 ժամ, 3 ժամ, 2 ժամ ատատեն, բայց ասեմ, որ այն Ջամփան, որ մենք Հալեբեն Սալամի է, որ գես Ջամփան է, որ նորմալ Ջամփայով գդեվե 1.5 ժամ, դևեց 8 ժամ։ Բեյրութ, որ ամեն Հալեբեն Բեյրութ կերտայի 4-5 ժամ, դևեց 14 ժամ։ Ասի լավ, մեկ եղբայրս բզդիկը 37 ժամ դվեց։ Քիչ մնաց աղջիկը 5 տարեկան անանք բան dehydrated եղած էր։ Շատ աданք վախցել էր որ Ջամփան ու մեռնի աղջիկը։ Բայց վերջը անցերի։ Ասի չես գիտեր։ Ջամփա գելես հանգած Syrian troops
could stop you that there is չէ որ ասենք այսիսը կամ մյուս բաները կկաշվին, բան գցնե, մայնս գցնե։ Ադի բիտ մակրվի որ տուն անցնես։ Գրնաս սպասել արևին դակը 6-7 ժամ որ արմին բաները մակրե, մայները մակրե։ Սա ադոր համար կգենան երկար, հոս կգենաս, ան քիչ մարջեմ նորեն կգենաս, բայց երբ որ բանագին ցերկը գլա սուրիական regular բանագը մակրած են, կգալես միան checkpoint-եր գնա գնայի, սիգարետ կուտասնենք, բան կուտասնենք, And I know you went through Beirut, but was Armenia always your final destination? Yes, because we have no other place to go. For us, for my family, we took several thousands of Armenians from Aleppo. We can't have any visa to Europe, or it was difficult. So Armenia was we don't need. I know I stopped you before, so I'm wondering, are there any other challenges or difficulties during the war that you want to talk about? Difficulties was shortage of everything, I can say. Shortage of money, shortage of food sometimes, shortage of water, electricity. That situation created very difficult yes, I don't know, some difficult circumstances for us. We lived a long time with candles, batteries, with you have I had 4 sources for electricity, for example. A generator set, small one, in my balcony, so you can buy some benzene, not every time. You have to wait hours to buy a gallon. I had candles, battery, LED, and no television sometimes. 1 year I remember Christmas Eve night. It was dark, 100%. We sleep. No electricity at all. And ուրիշ բան եղավ, դժվար բանս է, սկսան մարդիկ թելերով բաներ արնել, քիձեր արնել, ասենք, հիմա ես տունիս մեջ 3 դեղե քիձ ունեի, բան քիձերը, not regular line, մարդիկ կան, նոր մարդիկ ելան մեջտեղ, քեզի բան գուտա, թել կպեր է, տրամով, թելը գուկա, մինչև դունը, այս թելի 2 ժամ, օրը կամ 5 ժամ, մյուս թել անի գվերջանա պանալիներն կպող switch կնենք, մյուս source են գարնենք։ Ուրեմն ես իմ դունիս մեջը 18 ժամ ունեի, վերջը իջավ 14 ժամի, վերջը իջավ 10, որով ամեն մարդ սավ արնել, սավ չիպավել, իջավ 2 ժամ, օրեր գա երբեք, սարնարանը մորցանք, սարնարան չի գա, ֆուդը բահելու, ասենք լավ, ծմերը թյուրին էր, բայց ամարը անգարելի է, հացը նույնիսկ չի բահվիր, այդպես բաներ եղավ, ադի իրենս ասում, դժվարություններ, ինչ որ կյանքի հետ կապված է, դժվար եղավ, շատ դժվար եղավ, ինչ որ ապրելու survive-ը, մենք երբ որ ուզենք փամը կնել շուգային ուտելիք, օրինակ մանավանդ միս տեսա, միտ, կավը, անխանութները խոշոր, որ generator set ունին, գիտենք, որ հոն միսը ավրված չլար, անդեղ են գարնենք, որով դեղեր կա միսերը, գարնես դանկավոր է, ասանք պաները, և օրեր գա, որ ատ նույն ճամպան, որ Բեյրութ կերտային,
դեպի փախելու ջան։ Նույն սևով կկոծվեր օրերով, կամաց ինչ կլա, ասենք ամեն ինչ կսկսի ձախողները հազիվ գիտնան, որ ջամփան կոծվեցավ, քիները կփարսանա, վերջը չի մնար բամը, շատ աբուշ բամը, շատ սուղ գլար, շուգա գերտաս ուդելիք բան չի գա, հինցած ուդելիքներ, բաներ, բայց ես ասեմ, մենք նորեն լավ էինք, օգնությունները, լա ասկագանները, լա AGB-ու, լա բանը, բան եղավ, հայերը organized բան մարմին, շտաբ օգնության մարմին եղավ, որ բոլոր հայկական միությունները մարմին ունեին, ամեն ինչ կապահովեին ժողովրդին, ուդելիք, բան, ուրիշ բաներ ալ, ասոնք օգնեցի մեզ, իսկ ան որ չուներ, գոկնեին, բայց շատ թիվը մեծա, ես օրմը աղբեն դոլիկներ կանեին, արապ ընդանիքներ, եթե լավ է, գուկային սուպ կարնեին, եգերեցիները բան ունեին, իսլամներուն անկուդային, իրար գոկնեին, սուպ, ընդհանրապես սուպը, որով ամենաշատ թյուրին, աղջիկներ, վոլոնտիր աղջիկներ, բաներ գաշխա, իմ աղջիկս իմ դղաս վոլոնտիր եղան, բան, ասանք կործեր, դղաս բան էր օրինակ, Արմենը, մեծ դղաս, դումը որ ռումպ գինա, բանի մեջ էր, խումպի մեջ գերտան, estimate կնեն, ինչ տրամ պետք է ետ շինվելու, առաստաղը ձագեր էր մեկ, բադոան չի գա, իսկ խումպ մգար, որ հիվանդանոցներով, ամեն տրամը ինչ որ գրնան դար, օրինակ, գես տրամը, եթե բստիկ էր գնեն, ասանք խումպի, աղջիկս ալ գերագուր բաժնելու, անին, ասանք պաներ ադոլինք, ասենք, ասեմ որ, ասինքն, վիճակը հասավ, որ դունեն գելես դուրս, չես գիտեր պիտի վերադառնաս, թե ոչ, գարանտի չի գա։ Ես երկու անգամ բախտով ազատեր եմ։ Մեկ հատը դեղ մներ, որ երկու վարգյան, երեք վարգյան առաջ եթե ատեղեն անցնեի, բան մի եկավ, երեք հատ խանութ մեջը մտավ, մարդիկը, քնողները, փողոցի մարդիկը, բան մնա մեկ հատին գլուխը միս թաղեն կդա։ Ռումպայտ ես ա։ Թրած էր գլուխը, ասանք բաներ շատ է։ Մեկ հատ դերմը, որ ամեն օր գերտայինք սուրճ խմելու, կաֆի մներ, որ աղջիկ մանվեր, հայ էր, սուրճ, սեր էր բան աշխատի, մենք սովորական բան հալեբի մեջ, մադուցող հայ աղջիկ չի գա, ոչ ադղա, հայ բան չի գա, ինչ կսեք։ Մադուցող։ Մադուցողին անգլերեն, waiter չի գար, աս հայ աղջիկ մնեն, որ բանը, hotel management ուսանած է, բայց տրամի պետք մնեն գաշխատի գոր։ Ատ աղջիկան, մեկ օր առաջ հոն նստած էինք, հաջորդ օրը չի կացինք։ Ես և ընգերն։ Այդ օրը հոն ինգեր էր, այդ աղջիկը մերալ։ Ամեն աբագիները պաները կեշորված, ասանք պաներ։ Did your relationship with non-Armenians change during the war? And would you like to describe what it was like before and during the war? Ասպարական քիչմա սարցում ինչու գտասվերքին, բայց ասեմ ասպարական ինչպես էր, հայկական թաղերը գարավարությունը ծևով հայ դվոց անցնած էր security-ին, գարկմը արապներ իսլամ, որ ուզեին բանը, օգտագործեն վիճակը, հայ են տրանշորտ են գան բանը, անոնք
գրնա ալալ ավելի քեշլար, եթե Գարավարդյան բանը չլար վախը, որ ասին Գարավարդյունը մեկ խոսքով շատ ու շատ իրեր կոնֆլիկտներ չլալու թաղերու մեջ, դուներու մեջ, անձերու մեջ, շատ շուտ կհասնի, շատ շուտ, ուրդեղ են գելին չես գիտեր, ասին ներքին բաշարված մասի մեջը, որով բաներ գուկային, մարդիկ գուկային խառնելու, անոնց կողմի, ով են չեն գիտեր, որու կողմի գուկան, գուկային հարցեր հանելու, վճարված, մարդիկ գուկային, ռումպը եկավ ինգավ, ուր թվավ, ուր ինգավ, երբեմն բզդիկ տղակ կլան, adonk լուրը գհասնի անոնց, որ իրենք, որով պրիմիտիվ բաներ է, բան չի գա, ասենք, գազի բան է, ադի գնեդեն գամպամ, որ կիտնան քիչմա ասան գնեն գամանան, գիտես բան ունեին, բզդիկ տղաներ, որ լուրը գհասնեն, ասն է դասին, ասին չդեղ ինգավ, գուզեն գոր օրինակ ավելի ասկոմ էր տա, պետանք, կփոխեն քիչմա, մինչև որ իրենց ուզած թիր կգտնեն, ասանք բաներ գար։ Ու բզդիկներու կործած էին ասեն։ Բզդիկները կործած էին, բզդիկները 11 տարեկան լուր դանով բզդիկներ գային, տրամ գարն, չի գա տրամ, տրամով ինչ կուզես կնես, ինչ կուզես կնես տրամով, ատ վիճակը գար, ես, ասպես բաներ, շատ բաներ։ Իրարցումը, որ ծեր անմիջարյան շփումը արաբներու, իսլամներու հետ began to be more we began to be more cautious only because you don't know չես գիտեր ինչ գմտածին գորայդս գրնանը սել որ մարդիկ գային գսպասեն որ եթե անոնց կողմին կան իրենք անոնց կողմ գլան իսլամեն անորպես գլա եթե քու աղջիկա դունիդ աչքը տրած է արիթը ներգայանան իհար գնե բայց ադոնք բոլորը զսպված էր բանի գոմ գարավարդեն գոմ անոնք կսպասեն որ անոնք եթե հաճողին բայց չհաճողեցան վերջավորեցան ասանք բաներ գար ուրեմն գիտեինք որ կսկայինք այսինքն anxiety մեջ us You don't have to answer this if you don't want to, because we haven't really been asking this question to many people, but you seem very knowledgeable, and I'd like to hear your opinion of why, in your opinion, were you, if you were, or were many Armenians pro-government? Why we were pro-government? Yeah. In general, Or you yourself, whether everyone the is Armenians don't trust fanatic Muslims because in their background there is a very bad memories from the genocide. Armenians were always, before the war, with the government because the government was Almani, secular government. And the Armenians were free to have their churches, to go anywhere. The Armenians were treated like any Syrian member or citizen, Arab citizen, the same way. We had all the right. All the rights. In the Syrian modern history, beginning from 1920, the existence of the Armenians
almost secure till this war. This war, during this war, many groups emerged, like ISIS, like Nusra, just Qaeda people. Armenians can't trust these people in any way. I don't say that the Syrian side, the government side, they're not the regular army, they were people who were defending the streets and so on. They were irregular mercenaries. They are very, very they were not angels, but they were suppressed. They can't do anything. But we know that that side, fanatic Islamists, or the opposition, even the opposition, in my opinion, at least I say my opinion, you can't trust the opposition because they were waving black flags written on it, La ilaha illallah Muhammad Rasulullah. It is a word from the Quran. It was not a secular opposition. We can't trust them because they are taking money from sites like Qatar, Saudi Arabia. Can I give the names? I don't. They have to manage the way that they want. These people that are financing them. You understand? Yeah. So Armenians can't trust these people. Normally, even if they don't do anything to us, but they don't trust them. This is because we have survived the genocide. We know the old stories from our grandfathers, from our parents. We don't trust them. We can't trust them. In Aleppo, for example, during the best times, 70s, 80s, in the areas that Armenians or Christian Arabs are living, when աղայերեն ասեմ տուն ավելի, եթե մեկը դուն շինի, շենք շինի, իսլամ մեկը շինի, եւ պիտի ձախե աստուները, իսլամ մեկը գուքա քնելու չի դար, որով եթե շենքը ասենք 20 դուն գա, եթե երկու հատ իսլամ տանի քինը գիչնա մարդ չարն է, նույնիսկ neighbor չեն ուզեր լավ, նույնն ալ իրենք մեր գոմեր, չեն ուզեր, իրենք ալ իսլամներն ալ, ասպանը գար առանց խոսելու, հայտարարելու, իսլամներում մեջ ալ հայ մկարն է, հայ կամ քրիստոնյա, որով մենք մեր գիներ, աղջիկներ ասանք ցեզի վես կհակնին, իրենք չեն ուզեր իր գինը դեսնե այդ բանը, սկսի անոր պես մտածել, ուրեմն հերու կմնային իրան, և ասի գիտեին, ասի իսլամ շենք շինողը քրիստոնյական էրիայի մեջ, միայն քրիստոնյայի հայի գծախ է դունը, որ դունին կիներ ծախվի, որով երկու երեք ստամը հայը գծախ, պամ մգար, ասենք պամ մգար, ալուր մնաց որ բադերազմ գա և ասմարտը զենք ունի ալ ծերկը և Մոհամմադի անունով կխոսի գոր, ֆանատիկ բաներ գսեգոր, ասանք պիտնենք անա մարդ կմորտեգոր, ինչ անգարելի է որ վստահի, You know, you growing up and living as an Armenian in Syria, did you feel Syrian or Armenian or both? How did you identify yourself and how did you reconcile the different identities? I feel Armenian always. In Syria, not only me, the Armenian families feel Armenian because they speak Armenian in the house, in their home
households with their parents, siblings, everybody. Then they go to Armenian schools, Armenian clubs. Only when we enter University. in our day with the Arabs, we don't feel, we feel Armenian, but we have to deal with them in business and even the social mingle. It is Social very It's, yeah. Interactions. interactions. It's very look. We drink, we eat pork, we make our parties, we dance with couples, and they don't have this social. Very few of them. They don't have this social. So socially, they are not sociable people. Did you ever feel like an ethnic or a religious minority living in Syria? Ethnic. I Որպես understand փոքրամասնություն լսկայ։ Փոքրամասնության հոգեբանությունը ինչպես այլևս Ասկային կամ կանոնական փոքրամասնության մաս կազմող անցքս կա երթան քեզի, թե ոչ։ գիտեմ որ զգացումներս մասին գա։ Ես sometimes, not always, sometimes I may say, sometimes. Are there any examples or experiences that you can share? Or any examples? Any example? Այն ադեն, ուրեմն, մասերի ադենը, ասմարդ երբ որ երկու երգիրներու նախակահ եղավ, Լիբանանի մեջ տաշնակցական գուսակցությունը հայկական, Լիբանանյան գարավարության հետ եղավ միասին եղան Լիբանան, Իրաք, Հորդանան, Թուրքիա, բան նշինեցին, ուզեցին անկիլիացիներու թելադրության, բադ նշինել Սովետ միության արջև, որ East Mediterranean կոստը չկան։ Անունը թրին Pact of Baghdad, okay, ասոր մեջ Սուրիան պետք է ըլլար, Սուրիան վերջին վարգյանին որոշեց չլա, ասոր թեմ Եգիպտոսը, Աբդուլնասերի Եգիպտոսը թեմ էր, որովհետև Սովետ միութենը զենք սկսել էր առնել։ Անկիլիացիները ուզեցին ասբադը շինել, Սուրիան չի մասնակցեցավ, զենք պետք ունի, որով չեր վստահեր անկիլիացիներում, 48-ին Բաղեստինը դվի նրյաներուն, անկիլիական պրոջեկտիմը չէին վստահեր, հասար։ Եգիպտոսի հետ կեցան, Եգիպտոսն ատգրցավ Չեքոսլովակիայի, որով պան չի գար Soviet Union, Syria, pan diplomatic relations, 55-ին պանի միջոցավ, Չեքոսլովակիայի միջոցավ, զենք արավ, պանագը զորացավ, դվին, որ անոնքալ կան, և պանը ամերիկացիները պիտի շինեին սադրալին պանի ամպարդագը հայերեն, անգլերեն ինչպես ես, պանը, չուրի բադը, դան, անիգա շինելու համար, առաջ ամերիկացիները Եգիպտոսիատ մեծ նայլի վրա բիչինեին, գսեն, ես անակ կարդացած եմ, որ Իսրայել արկել կերավ, չուզեց։ Աբդուլնասերը պանին դված, ռուսերը պերավ։ Այսինքն, եթե ավելի պոլիտիկալի խոսենք, Իսրայելի հոն գոյությունը շատ բաներ կխանգարեր։ Ոչ թե պետք չէ լան, գոյությունը հոն ելլալը, պատճառ գլար, որ Ամերիկա և արաբները իրար հետ չհամացայինին, միշտ հարց ունենան։
իրենք ադմիս պանիկաց։ I'm confusing the name. Հիմա ուրիշ The նույնի last մեզ piece ունենք։ became partners more time. Toen de man wist het. Հա, թող չէ։ Աբդնասերը, այո, մորցա։ Աբդնասերը, ես չէ, ասեմ, ադի, Աբդնասերը երբ որ Սուրիո բան եղավ, չէ որ հայերը Լիբանան Բաղդադի փակտի հետ եղան, հայերը սա տաշնակցությունը, որ մեծամասնությունն է, եկավ Սուրիո տաշնակցականներուն փանդ տրավ, և շատեր չենան փանդել, հոմերը, չարչարեցին իրենց, գա որալ, հայերուն վրա ջզմի բանը սկացինք, որ մենք բանենք, հոն շատ կեշը սկացինք, սեզի եսեմ այնադեն իմ ամեն ինչ չեմ կիդեր գրմանից է, ասանք մարդ կհավակվեր, բալկոններ, մենք բալկոններ մեզի ասանք կնենք, ծեզի բիտ մորտենք, traitors, որով Աբդնասերին շատ կհավադային, ասի կարևոր է, իրենք կհավադային, հայերում նատիշնան, վերջը արապներն արտշկո եղան, Աբդնասերին իրենք թուրս տրին, As խոսի դա չեմ դեր, ամեն նյութին է գարչում։ The second part was Ik door enke hartjes voor eer proclamațiunea սկացիրտուն կամ թունատ գեդասի նասերի օրը Պոկլամասյունը թող գիտնան, որ մենք հայերը Սուրիան երկու անգամ քեշը սկացած են և դուրս եկած են։ Շատեր որ կացին United States, Canada, Australia, Լիբանան basically երկու անգամ եղած է։ Մեկը Աբդնասերի օրերուն, որ հայերը սկացին, որ աբահով չեն, okay։ Երկրորդը, երբ որ եկավ ներգա բաց Socialist Party-ն և սկսավ բետագանացնելուն ինչպես էին, nationalized factories and so, այն ադեն business ունեցում, արապ և հայ կացին, տրամները թուրս պախան, այն ադեն է որ 1968-ը, նայնորեն reaction էր, 67-ի բադերազմը, որ եղավ արապները չարաչար բարդվեցան, 6 օրվա մեջ արակին, ուրեմն 8-ին պամնա սկսավ ասենք, օդարի թեմ, անոնցում եմ ինչ եղավ, օդար թբրոցները, American College of Aleppo, Terra Santa Italian school was, I think, Catholic. Immaculée Conception, also French school. Suddenly they nationalized all these schools together, including Armenian schools. We went, Menzera այնադեն կացին Դամասկոս, դեսնվեցան, ինչու և այլն, շատ դժվարավ, վերջը government-ը, գարավարությունը, ըսա, որ ետ կուդանք տբրոցները ծեզի, մեկ պայմանով, մեկ հատ դնորենը տբրոցի մերկով է միտրլա, կոնտրոլում, ներս, նա ինչ կլագոր, ինչ կսորվեցնեք կորաշագետն, օդար պանգա, հայերը այոսին գնտունինք, անոնք ոչսին, անոնց տբրոցները մինչև այսօր անեն, մենք տբրոցները արինք դնորեն մեղավ, հետո սկսան հայերեն, ինչ որ մենք հայերեն, science, math, բանով հայերենով կարնենք, ես բզդիկ էի 64, 65, այնադեն հայերեն կարնենք, ամեն ինչ, արապերենը միան language, անգե վերջը սկսավ փոխվիլ, ամեն ինչ արապերեն եղավ, հայերեն եղավ language for բահին ինչ կսե, 4 classes per week and 2 classes for religion, Armenian religion. And they allowed that, ադի ըսին, որովհետև մենք մեր լեզուն, ինչու արդոնեցին, ձիսագան լեզու, այսինքն տոպոսի, չէ, ձիսագան, we can't do our prayers, our church without other language. So we have to learn our language.
Սար բաներին բաքսեցուցին ադի եւ հայերեն բանը նիշերը Մարքս բան չեն մեր Չեններ։ չաստեր տուն հաջողելու տասարանի կամ բան չէ նիշը գուտա բայց ադի պատճառ եղավ որ հայ աշակերտը շատ արժեք չի դա հայերենին ավելի արաբերեն անգլերեն անգլերենն է դկարեր արաբերենը զորավոր է ուրեմն ադի պատճառ եղավ որ հայերեն խոսելու բանը որ սուրյան դպրոցները Սուրիում մեջ հայկական շատ հայերենին արժեք կտային շատ ուսուցիչները ասի մեզի համար քեշ եղավ իսկ Եվրոպա կամ Ամերիկայի մեջ ուրիշ է բանը հոն ազատ ես ուզածը դրե ուզած լեզուտ բայց այնադեն աշակերտ հոն հայերեն ավելի առաջ է գնաց հիմա գտեսնեմ որ ծեր հայերենները շատ դկար է It's true. Ինչ դուք օրինակ իրար հետ անգլերեն խոսիք որ կամ անգլերեն մերկով իրար հետ արաբերեն չեն խոսիք հայերեն խոսին արաբերեն բարեր սկսավ մտնել մեջ բայց հայերեն խոսին Ձեր ադանգ է մինչև Ձեր սկացումները հայկական է հավանաբար բայց լեզուն կարևոր է լեզուն մեր identity-ն է մեր առանցադոր չես գնար երկար ճամփակալ Now we're going to talk about moving to Armenia and what your life has been like here in Armenia. I became more Armenian. My feelings became more Armenian. I start to think another way. Not when I was in Syria. I thought when I was in Syria, I always thought that everything is pink. Everything is okay when I go. But here, I saw I am more on solid ground. I'm seeing everything, and I began to realize many things. And I know the causes. Almost I know the causes. Why? Because we were a minority living in a place where surrounded with other nations. Here, it is our land, and there are our problems. You understand? This is very important. For example, why here divorces are much more than in Syria or Lebanon? Why people, youngsters, marry 16 or 17 like the Muslims? It's there because they are sharp. People chosen. Popular. Jogurt. We're not still people. People, not a community. Ավելի շահ ինչ Ջեջեջ, գնա։ Ավելի բան չեն, մենք Թուրսը, in Syria, we always think that somebody is watching us. We must be in good behavior, in good manner. We have a problem, which is Turkey genocide. They don't feel like us here inside Armenia because they are they're living on the land. They don't need to think like us. We know each other. We don't have to make plays. This is, I feel that. Now I am understanding why they are Aveli Panem, Shat Panchenya, Türk Mezipes. They're not too paranoid about the Turks. They're more. Առաջ Pangela, բայց հիմա գասկնամ գոր։ Okay. This is what we feel in general, all the Armenians.
they live two lives inside the Armenian community, inside their houses, clubs, and when they every day confront Arabs or do business and relations with them. So, more like logistic-wise, when you arrived here, did you get citizenship? Did you have to do any paperwork? What was it like, the process of starting a new life in Armenia? Ասի քիչ մ Երբ accent-ը Հայաստան հասնել եք վերջ, Այ, ինչպիսի գործընթացներ է անցար, որը սկսից վերագառուցել գենքը, այսինքն Հայաստանի քաղաքացիության դիմեցիր, կացության հատուկ կարգավիճակի, ինչ էր այդ սկզբնական գործընթացերը, որը ձեռնարկեցին, որ առաջինը նոր կյանք ստեղծեց։ քաղաքացիության դիմեցինք։ Անիկա, ես կորձի բանով, իմ կորձս աստեղ կոյություն չունի։ Պետ չունին բանում են, reactor ունին, ատոմ, energy կարնին կոր, power station-ներու կոր չեմ կիդեր, աստեղ ուրիշ տեսակ է, բայց զավակներս կաշխատին, քիչ ամեն մեկը, բայց բան են, կորձերը, որ կաշխատին, գրեթե աղջիկս, որ կաշխատի, բան է, հայկական սպիրկի տրան, ինչպես է, թուրսեն, ասիկն, աղջիկս, որ կաշխատի, թուրսեն հայկական տրան է, ոչ թե Հայաստանի գարն է։ Դղա աստեղ է, ընգերություն մն է, պիքսարդ կսեն, բան բն է, հայգոն այդ գործը մն է։ Մեկ դղաս գործ չի կդար չեն վջարեր կվջարեն, մեծը բեյրութ կնացի հետ, հիմա բեյրութ կաշխալի, բան ավարդացի, chemistry, բան, քիմիգոս կսեն, քիմիգոս է, աղջիկս երկրորդը որ բան է, անին, masters ունի, Armenian language and literature, անիգա, բան է, online բան է, ժուրնալիստ է, և ռամգավար գուսակցության բան է, կարդուվար, սեկրետերին է, անդերեն ալ $200, ասանք բաներ, բզդիկ աղջիկս սոս կաշխատեր, ամեն դեսակ գործ աշխատեցավ, օթելի մեջ աշխատեցավ, մադուցով, բայց հիմա հոս դղամը, հալիպցի դղամ, որ կուեյտ կաբրի, եկած էր սպաներու, մարզական խաղերը որ գլվան, հոմենտմենի ավելի համահայկական խաղերու, ինք հոմենտմենի ֆուտբոլիստ է, կուեյտեն եկած էր, հալիպցի է, զանոթացել են, ամուսնացան մեկ տարի առաջ, հիմա հոն են, հիմա հոս են վակեյշնի եկած են, ասը, իսկ զդիկ դղաս և աղջիկս որ բան են, twins, հայգ է որի, երկուկը English language and literature վերջապսած են։ So, when you first arrived here, did the government or any NGOs and organizations provide any aid? We didn't demand for any aid, only from Aleppo gave us some beds and we rent a house here. Beds and I'm going Baharan. Furniture like this. Till now, we didn't need because we were They were satisfied with the Միջև այսօր, նույնիսկ տեղեր չեմ տեղ, միջև իմ տեղ,
Ես շատ թևերու պետք ու medication-ի տրամ չեմ բայց պետք է այդպես որով 6 տարի եղավ ավելի որ ես ինքան չունեմ բայց ինչ որ ունեինք ադով միջև հիմա քիչ ասպես ուրիշներ գիտեմ որ շատ բաներ կար ֆուտարին ու հագուստարին արին մենք շատ քիչ բաներ անար միան ասալի որով Սարոյին ցկվին չդեն Սարո չէ Ալեպո գազագերբության դիգին անին ամուսին իմ բզդիկներուց կերին է անկլ իրենց մեր բան լավ բաներ լան լուր գտանք ես չէ բզդիկները T-շերտներ բաները սանգան պետք է չէ Ես ընտանիքներն ենք, որ բան գրեթե մինչև հիմա մասնավոր բանը չարինք։ Երբ պետք ունենանք գարնենք, չեմ գիտեմ։ Ես բավական իմ մեծ պրոբլեմս թեղերս է, որ սուղ ենք, ես շակարի պրոբլեմ ունիմ, գիտես, դարիքի բաներ կա, ասանք բաներ Do you have any ideas of what the government or other organizations can do better to help make life here in Armenia more comfortable for Syrian Armenians? Հայաստանի գաղափարությունը եւ տարբեր գաղափարներ եւ գազམ་ագերություններ ինչով կգնան օժանդակել որ ավելի բարեգերսիկ կյանք ունենան Սուրիա հայերը Հայաստանի մեջ ինչ օգնություններ կնան տալ, որ թեր չեն դված կամ միջոցներ հնարավորություններ ստեղծան։ Գարավարություն։ Գարավարություն կամ գազམ་ագերություն։ Ամենակարևորը գարցեմ, որ այնպիսի վիճակը ստեղծեն։ Գիտես, ես ուրիշ համոզում ունեմ։ Syrian Armenians բաներ հայերը Հայաստանի լավ լանուն է լավ։ Ամենակարևորը Հայաստանը լավն է։ Բայց օգնություններ, օրինակ շատ ընտանիքներ կա, որ երկու ծերեր կային, անոնց դունի վարձ կամ շատ բան պայմաններ ունեն, այդպիսի օգնություններ դունի քիչմա ասանք գազམ་ագերբություններ պետք են։ Թեր պետք են այսինքն Trump. Ամենը քեշը դունի համա, դունի rent ամենադժվարն է։ Մյուս թերերը բաներ արդեն բաներ գուտան որ լավ գարավար պետությունը Հայաստանի գարավարությունը կամ ասանք NGO-ներ, organization-ներ կօգնեն որ բավական Բայց դունի տրամը բժշկական որոշ բաներ, ագրաներու շինե, մարդիկը պետք ունի, կամ մեծ հարցեր գործողություններ։ Ասոնք են հիմնական։ Բայց ես գարձոր Հայաստանի էկոնոմիկ վիճակը լավն են, Հալեբի հայնը Did you, have you been able to build a community here for yourself? Like, do you do activities here? Do you have different friends here? How have you been able to start a new life for yourself with a community here in Armenia? Community officer. Շրջաբադ։ Ինչ շրջաբադում ես ոնց Հայաստանի մեջ։ Կրեթե չունի։ Մինչև այսօր չունի։ Ինչ որ գա Ադեպի հայեր TKM մշակութային ռամգավար HBU ասում բոլորին գիտեմ Սիրիային գիտեմ անոնց դեմ Հայաստանցի դեղացի չունի չէ նույնիսկ neighbor-ներս գապ չունի բարև գսենք բան չի գա գապ չի Չեմ քիչ մը բան է,
ունիմ նորեն հոսպաներ ռելատիվներ ունիմ, որ 46-ին եկած են, իմ մորակույրս, հորակույրս ալոսել, բայց շալոնց 7 Լոս Անջելես կացին, Արժանտին կացին, հետո Լոս Անջելես։ Մորակույրիս դղակը թորնիկները 60-70 կան։ Նորեն անոնց է դա քիչ, չեմ գիտեր, այսինքն ժամանակ կուզե երևի, ժամանակ կուզե։ He doesn't really enjoy. Որով բաճարներն ալ, որոշ չափով գիտեմ, ադի ասեմ, թե չսեմ չեմ Ինչպես որ ուզեք։ Ընդհանրապես բոլորը չեմ ուզեր ամեն ասել, երբ որ գիտեմ, որ դուրսեն է գերես, սպիրկեն, կեզ մե կարծես պամն ուզեմ, Ձանոթացա մենք երկուքի, մեկը բաներում բատմությունը ֆիլմ բիդան է, Armenian Legion, պիտի օգնենք իրեն, քիչ մը օգնեցի, Երուսաղեմ գրգեցի իրեն, ծրի, ես չի վճարեցի, հոն Երուսաղեմի մեջ ռանգավար ընգերներ ունիմ, հոթել ունիմ, բան ունին, իրեն բահեցի, մինչ օրոն կնած այդ կերեզմանները նգարեց, զինվորներում, որ մերած են, այդ գրիվին անկրել։ Ասանք բաներ, բան մը ունին, կիրք բիտ կրե պետք ունի, ասմիդն է պետք ունի, հողը բիտ զախե կեզի պետք ունի, բան չի գա, նորմալ relation չէ, միշտ շահի վրա գեցեց։ Անոր համար քիչ մը զգուշ ենք, այսինքն մեկը ուզեն է մոդենալ, կսենք արդյոք ինչու ասեք ուզեք որ պարեգան անոր համար է որ երևի Հիմա հա շահի իման վրա հարաբերություն է գրնալալ, բայց ես կազեմ որ քանի որ դուք որպես սուրիահայեր Սուրիո մեջ ինքնամեկուսացմամբ ապրած եք գրեթե 100 տարի, այսինքն միշտ Սուրիահայը ինքը իր շրջապատով ապրած է եւ արաբներուն հետ այդչափ շփում չէ ունեցած նույն հոգեբանությամբ չեք մոտենալ որ տեղացի հայերուն եւ այդ պատճառը չի հանդիսանալ որ մերձեցման ընթացքը ավելի հզոր էտապ ունենա I asked maybe beyond the interest relations between, maybe the locals are more prone to, base their relations with diasporans or Syrian Armenians on interest, but what about the possibility that Syrian Armenians as a community in Syria had self-isolated themselves and blocked themselves from the local Syrians and Arabs? Is it possible that there's that same psychology, that same approach is being applied by Syrian Armenians here in Armenia and trying to isolate themselves from the local population? Չեմ կարծել, որ այդ է պատճառը։ Պարզապես մենք իրար չէինք ճանչնար։ Այս Սուրիո մեջ հայաստանցիները, որ ճանչած են, գամ քրող է, գամ ինտելեկտուալ մարդիկ են, գամ գիտնական է, գամ ես անոնց աչքերով կտեսնեի Հայաստանը։ Հոս բար ժողովուրդը եկանք իրականը, այն ադեն սկացեգան էր բանը, մեր հարաբերությունները սկացումներու վրա ես կսիրեմ քեզի, դու կսիրես ինձի, մենք հայ ենք, մենք Հայաստան ենք, հոս եկանք ուրիշ բան է, շատեր մեզի շատ չեն սիրել։ Քիչ մը, ասանք, իրենք ալ մեզի քիչ մը սկուշ են, գամ ուրիշ ծև կմտածեմ մեր, մարվարացոնք գերեր, խմեր, գշտացել են, լավ, եկել են հիմա հոս մեր վրա բոս միտլան, մարդիկ կանան կմտածեն, մենք ալ կմտածենք, որ ասի ինչ չեն կնար վստահիտ, ասի գուզե, գուդաս, վաղը կպերեն, կդերցը չի պերեր, վստահության հարց է, ես անակ կտեսնեմ, որ անոր պատճառները իրենք դարբեր ծև ապրել են, մենք դարբեր,
Մենք քիչ առաջսի չէ, մենք ստիպված ենք միշտ լավ լալու, լավ։ Եվ կդարբեր, իրենք ապրել են կոմունիստ 70 տարի at mentality տերգա ժամանակ ուզի ադի փոխվելու։ Որով դունի մեջ անակ մտածող կա։ Բաներ կա, որ դեր իրար լավ չենք գիտեմ, չենք ժամանակ ուզի։ Մենք քիչ մոտ փոխվենք, իրենք քիչ մոտ որ իրար մտենք։ Ասա։ Դե ոչ մենք նույնն ենք, այլ։ So how do you think you change that? Time will change. Time is the healer. And do you think that, from what you've said, I'm curious to know if you think that you've returned to the Armenia that your family left 100 years ago, or if now it's a different Armenia? I think here is Eastern Armenia is different than Kilikia. But as I said before, I feel here more Armenian. I'm գսկամ գոր որ ավելի հայ գլամ գոր օրեօր նայ ինչ է դարբերությունը գփանամ տելևիզիոն հայերեն մյուզիկ ամեն դեպ հայերեն գխոսին ասում ենք հոս սկացինք որ իրար դարբեր է հետո ավելի սկսաբատնությունը ջանչնալ ավելի հայ լալու միջոցներ կա նույնիսկ քո արորիայի տեսին որ աշխատիս դու ավելի հայ գլաս օրեօր դուրսանի չկա օրեօր ավելի նվազ հայ գլաս հետև երտաս ասա եւ ես շատ կսիրեմ գորս իրենց շատ բաները կսիրեմ եւ չեմ ուզել ալներ վերջնական ոս ապրիլ ուզեմ Սին հիմա եթե ասեմ, որ Սուրիան լավ է, գռնա ալալ չերտամ նույնիսկ եթե անդեղի դունս ալ գործնցնեմ չեմ ձերել, ասպես է։ Do you think in any way that by being here, you're losing any elements of Western Armenian culture? No, մենք կրնանք ոս ամեն մեր Western Armenian culture-ը ոսալ practice-ին ապրիլ, ամեն օր կրնանք պտան, երկուքն ալ գավս։ And Aleppo was such a hub, such a landmark for an Armenian diaspora community, and now more than half of the Armenians have left, or half. And so I'm wondering, do you think that in any way affects how the continuation of the Armenian identity? Որ ուրիշ երկիրներ կնացս Ասել ուզեւ որ հալեբ մնացող հայերը վրցիկեցին իրենց հայկական բան հայկական ինքնություն հա ինքնությունը ադիգա ինչպես իրենց վրա կասել որ Քանի որ հալեբը արևմտա հայկական մշակույթի կենտրոններ են մեկը Հիմա որ հալեբեն 50% ավելի հայերը լքած են հալեբը եւ տարբեր դեր հաստատված են Նա հալեբի մեջ ապրող հայը այսպես է Գաբրի ժողովրդի մեջ որ ազատությունը անձնական ազատությունը կխոս պոլիտիկալ ազատությունը չէ միշտ հաշիվով է որով իսլամի մեջ գաբրի At level-ի վրա խոսենք։ Հիմա անհայը որ Կանադա գնաց, օրինակ, շատ Կանադա։ Մազը երկնցուցել է, թին սարոյի մեծ տղակալի։ Ոստել ովև թրել է, օթոքներ կքշել։ Բաներ գերտա, երբեմն բանի հաշի ասկսել։ Հալեբ ասուն չեր լոր։
Փողոցնացքերն է դա դժվար որ адам բան։ Այդ տեսակ ազատությունը եւ քիչ հայութենեն գերանա։ Պիտի հերանա։ Որով գիտես ինչ է, աս կավատը, երբ որ բարաբլա, ինչ կուզես կլեցնես մեջ, չէ։ Չուր չէ, ես օյլ գլեցնեմ, ինչ կուզեմ գլեցնեմ։ Բարաբ կավատներ շատ կա։ Հոս այդ կավատը հայ բանով գլեցվի։ Հալեբալ գբարբվեր, բայց ավելի քիչ, շատ տանտաղ։ Նախ եւ առաջ հայ աղջիկը իսլամ դուղեյ չամուսնանա, իսլամ դղան, որով օրենքով իսլամ բիդլաս, իսլամը չի գրնար քրիստոնյալ, իրենց օրենք, բայց թում բիդլաս, ես եթե իսլամ աղջիկ մը բիդարնեմ արաբ, պետք է ես փոխեմ գրոնքս, իրենց անանգ է, սիվիլ բան չի գա, անոր համար բան մը գար, բերիեր մը գա, չի գա, շուտ խարնվիր է, քիչ թեպքեր գան, շատ քիչ, բայց լսեր եմ, որ Նյու Յորք 10 հատ հայ ամուսնութենեն 9 հատը խարն է, օրինակ ինքը, գես հայ է կսեգոր, թուն չեմ կեր, թուն մբան հայ ես տեգեր, 100%, կարևորը սկացումներն է, բայց հիմա քանի որ մաման հայ է, հայկական սկացումներ ունի, feeling, Armenian feelings, չէ, հայ, անանգ է սկան, նայ մենք աս հալեբի մեջ մեր միություններում կորձ ինչ եղած է, գիտեք, ինչ, Հայաստանեն թադրոն, բարի խումբեր, արտիստներ, բաներ գպերեինք, որ այդ գաբը մնա, այդ հուկեգան գաբը, ադոր համար գնեինք, եթե ադի չլա, ըսել է, որ եթե թուն հիմա գաբրիս որ և այրենիքը չի կա, ինչպես որ Assyrians որ մյուսերը, կսկսի շատ ավելի արագ հետեր տար, այնքան ադեմ որ գա ասի, թուն գիտես միտքիտ մեջը որ դերմը գա որ քեզի է, քեզի կպատկանի, և ադի շատ կարևոր է, շատ կարևոր, գիտես մեզի ասի գուզեմ, արապ թրացիներ մեզի երբ որ գծկենք որ հալեբը, սողներ եղան արապներ, Երանից էզի, քրիստոնյա արապ կամ ասիրիեններ կամ Երանից էզի հայրենիք ունիք, դեղ ունիք երթալու, ինչ մեծ բան, նույնիսկ այս աղկատ բզդիկ տեղը մեզի համար, հետո եկանք կարծես մերդումը գուկանք որ, մերդումն է, մեկ մեզի չսա որ գուկանք որ, ինչու եկակ, կամ ինչպես կմտնես, ես կերտայի հալեբի մեջ անվոր յան մագանունը չուներ, սկսավ պնդրել ինչպես յան բիդնե, կամ մեկը որ գինը արապ է, կամ քրիստոնյա արապներում հետ կա հայ արապ իրար հետ ամուսնացած, ասենք պան գներ, որ ինքը արնե վերջը գնգանդա, ասենք պան մի յավ, ասենք տղեն թուրս կալու ծեր մի յավ, Թեր բادرազմեն ալ առաջ, ամեն մարդ գարներ կրբանը գտներ գոր պասպորտ, պան nationality, ասիգա շատ կարևոր է, շատ, որով վերջը հոս է որ պիտի մնա, թուրսը մարդ չպիտի մնա օրնը, հոս մնալու համար, հոս պետք է ամեն աշխատանքը ստապի, հոսա լաբրովը թուրսի սկացում, ամենազորավորը սկացումները Սուրիա, Լիբանան է, որով անկան դպրոցները, ուսուցիչները և Երուսաղեմ, և հին Եգիպտոսը, ասում ուսուցիչներ գային հայերենի, որ չի գային, ատում հագարտագը, ատունց հոգին, հագոպ օշագան է, կամ իրենց նման թեքեյան է, չեմ գիտեր, անոնց աշագերտները արդեն բաներ են, մենք ամեն ինչ ունեինք ուն, Can I ask you, what does it mean for you to be, what does it mean to be Armenian?
հասկացա, ինչը սել է կեզի համար հայրլալ, So I do understand. ասեմ կեզի, it is for me, it is բան, Ayarın հբարդության սկացում պատճառները ինչ են։ Աշխարհի վրա մի քանի հազար լեզու կա, չէ՞։ Քանի լեզու, քանի ալֆաբետ կա։ 43-4 ալֆաբետ է, մեկը դա է։ Ջորջիայի ալֆաբետը մենք։ Մենք ինչպես որ Գարեն Ղարաբեդյանը ասավ, պիրամիդի, Խոֆոյի պիրամիդեն 1000 տարի ավելի հին ենք։ Մենք աշխարհի ժողովուրդներու ամենը հիներն ենք։ Մենք եւ ուրիշ ժողովուրդներ։ Մենք մեր շատ այսօր ժողովուրդներ կա, որ identity կփնտրենք որ։ Կփնտրենք որ բամը, մեր այդ ժողովրդին մենք ասունք ենք։ Ադրբեջանը իր ալաններու երկիրն է։ Մերն է գսեգոր, ո մենք նոր սուտ պատմություններ անշուշտ կանի, որով բան չունին, identity չունին։ Մենք ունենք հստակ identity։ Բանը fingerprints ունենք մենք աշխարհի քաղաքագրության վրա, որ չի սրբվիր։ Ասեք, բայց չպիտի այնպես պիտելա, որ մենք չպիտի օրմա ասենք, որ գիտեք, մենք ասիրիենները մեծ բան ունեին, ֆարավները մեծ բան ունեին, մշակույթ, heritage կան, ուր են իրենք այսօր չգանց։ Ասերը մենք գրծեր ենք բահել բանը, ադոնց հետ էինք մենք, նույն ժողովուրդներն էինք։ And can I ask you, why do you think it is important, if you do, to keep these stories alive, the stories of the genocide, the stories of our history, and the stories of now what's happening to the Syrian Armenians? Մենք այդ բացատրել։ Ինչու համար կարևոր է ցեզի համար աս պատմությունները պատմել ու բահբանել աս գիտելիքները ուրիշներուն փոխանցելու համար։ Ինչու համար կարևոր է։ Նայ, կրնալալ, որով մենք այդպես դաստիարակված ենք։ Մեր ուսուցիչները, մեր դպրոցներում մեջ, մեզի այդպես դաստիարակած են։ Մեր միություններում մեջ այդպես դաստիարակած են, ասինքն ազգային հասկանաց որ չէ, ազգային բանով դաստիարակած են մեզի, մեր դուներում մեջ, ցեզի բարձ օրինակ մտամ, եթե հայկական ֆիլմը կար, հալեպ, դպրոցով բոլոր 1000 աշակերտ մեկ ուսուց կհամացայնեին սինեմային հետ, անպայման կդանեին մեզի որ տեսնենք։ Հետո ամեն օր ադոր մասին կխոսվեր։ Ադի պատճառները մեկն է, ինչու կարևոր է, երբ որ Գաբրիս Թուրսը դիասպորայի մեջ, դիասպորայի մեջ ես, գսկաս որ թուն դերմը ինչու ես հոսեմ, ինչ կնեմ որ, ասի շատ լավ գեիշեմ մեկ at ժորնալիստ մգար Արակ Հալայջան, բանի մեջ, Watertown մեջ, Boston, որմա բարիմը մեջ, նայր ամեն մարդ կոսի որ ինքը գապ չունի այդ կալչերին։ Ան է պատճառը գտնալը, որ թուն քու անձնական բանը ապրիս, կալչերը ապրիս։ Եվ մենք բավական լավ կալչեր ունենք, պետք է ջանչնանք։ Ջանչնասն է ինքնաբերաբար կսիրես։ Հիմա Ֆրանսա ապրող երիտասարդը օրինակ կգարձե, որ միայն իրենք ուրեմն ֆրանսացի ժողովուրդը հայեն լավ է, որովհետև ունի Վոլտեր, ունի չեմ գիտեր իրենց Արագոն ունի, չեմ ասին չունի անուններ, բայց ինչ կլակ երբ որ գսկսի ըսկալ, որ իր մեր լավ ժողովուրդ մգա,
ինքը կսկսի իր identity-ին բահել եւ կսկսի իր արմատներեն Իր հարցումը բան էր, որ ինչու այսպիսի վավերագրական պատմություններու պահպանումը ինչով ցույց կկարևորես լացերասպանության վավերագրական հիշողությունը եւ կամ ներկայիս սուրիահայերու իրավիճակը այսպիսի վավերագրական պատմություններ մշակելով ինչ է ադոր կարևորությունը կամ თუ ինչպես կկարևորես այս վավերագրական պատմական բնույթ ունեցող այդ հիշողություն փոխանցող պատմվածքները կամ պատմությունները Ադի մեզի հիշողություն է եւ փորձառություն է ժողովուրդներու հիշողությունը միշտ կարևոր է իր աբական տեսնելու համար իր աբական եթե դիտեսնես ու այդ հիշողությունները պետք չէ մոռանաս Թե ոչ ավակատ ջամպատ գործն ճիշտ ջամպան գործնցնես ահոն է կարևորությունը գիտնալու եւ վավերագրական աս բոլոր աս պատմությունները ամեն ժողովրդի պատմությունն է հիշողությունն է որ գաբ ունի իր հավույեին այդ բոլոր իր եւ իր աբակային Ադի շատ կարևոր է, ես կուզեմ, որ ինձի ուրիշ հարցումն հարցում Չէ, ինքը բան այսինքն I have another one. Ինչ պետք է նել, որ աս հայրենիքը զորանա, ասկը զորանա My question is, you've mentioned already connection with the genocide, and I'm wondering if you think that since the Armenians know their history of the genocide, did it help them at all in their situation currently in Syria? Երբ հայր Սուրիայերը, որ ցեղասպանության են վերաբրող ժողովուրդ էին, ցեղասպանության են ինչ-որ թասեր կաղած էին, որը յուրացուցին այս ներկա իրավիճակի խնդիրներուն թիմակրավելու, կամ իրենց պատմության են չէին զորված, կամ բավարար չէին ընկալած ճիշտ իրավիճակը Նայ, բավարար չէին ընկալած, որովհետև բավարար ցևով չէին ապրել հիշադակները չէին ապրել բավարար ցևով չէին ապրել այսինքն չէին հիշեր ամեն օր որ ասենք այսիսին բեսրել է թուրքը մեզի նույն բաները արած է եթե ապրեին ադի շատ ավելի արագ կսկային Ինչու համար հրյա ժողովուրդը գսե անտիսեմայտ են ասել, մենք միշտ պետք է ուշադիր լանք, պետք չէ մոռնանք, պետք չէ ինչու, որ վտանգներուն առաջ կառնի, I believe that, ես կհավատամ, որ միշտ պետք է հիշեցվի genocide, ինչպես որ Իսրայելի մեջ ես տեսա Televizyonun şuşt desa bızdiklerun inç never forget never again as yev anank abretsan yev mek betki adank aveli anank abret o ana dedim anvor lav hişovutyunları bahazer Suriyan şart kanuk geçkeniz hıntirlerin Շատ հայեր կացին։ Մեփամը չի գար Սուրիա, շատ հանգիստ կսկային, բայց իրենք ուզեին երթար։ Ինձի իմ փորակուրը սկսեր, որովհետև ավելի հին generation-ն է, կսեր պետք է ձով անցնիկ, աս փարը չեմ օրներ։ Ձով անցնիլ այսինքն օվկիանոսը ասել Ձով անցեք, որով այնադեն Հայաստանը սովետական էր, կար չէր, գարելի չէր, կոնե հոս մի մնանք։ Իմ Բրազիլի ասկականներ զգուխային գսեին երբ աստերեն բիդի կայք, բիդի ելեք դուրս, մենք ծեզի գոքնենք եկեք, ամեն ինչ կնենք։ Ինչու գսեին, որով այդ պատմությունները տեր իրենց հիշողության մեջ ավելի թարներ։ Որքան ժամանակը պան կնած մենք թույլցանք ավելի պատրաստ պետք է լայն։
and in the region. Even before they saw signs of the war. It was just because. Պատերազմեն դարիներ առաջ էլ ասի, այսինքն պատերազմի հետքերը չի գար։ Բարձ բան, Հալեբը 250,000 հայ կար, առանց պատերազմի 50-60,000-ի իջացել չէ։ Որ դարին 250,000։ 40-ականներում օրինակ։ Armenians had communities in Kabul, 500 families in the 17th century, 18th century. Kabul, Afghanistan, 200 families in Kandahar, a huge community in India. Also, some of the Southeast Asia countries, even in Singapore, China. Where are they today? Where are the Egyptian community today? That strong community. Now there are only 8,000 or 7,000 people. Lost. No, Yeah. My grandpa was from Egypt after the genocide, and when Nasser took over, he moved to New York. Because of Nasser. Yeah. Always there will be causes to leave. Armenia is now facing the threat of too many people leaving, and so I'm wondering what you think we can do as Armenians in the diaspora and Armenians here in Armenia to strengthen Armenia and make sure that doesn't happen and make sure we thrive instead. We have to be much more extremely organized in outside Armenia and work together in synchronized system. Very accurate. We will not lose anything. We will prevail always. How do we do that when there are so many conflicting interests with different Armenian political parties and different Armenian identities? Ինչպես գտնաս սինկրոնացված համախմբում ունենալ, եթե դարբեր քաղաքական ուժեր, դարբեր կողմեր, դարբեր շահեր գետադնտեն, Եվ մարդիկ ուրիշ հասկացություն ունին հայկական ինքնության մասին։ Ես նորեն բանը հրյաներեն բիդարում։ Before maybe 150 years, or the Jewish communities all over the Jewish diaspora, this ասի ես լսած եմ 68-ին Օստրիայի բանին chancellor կսեմ Բրունո Կրայսկի, որ հրյամն էր, որ մենք ժամանակին հայերում պես հայրուրավոր միություններ ունենք, անոր համար չէինք կրնարգոր պայմաններ, երբ որ սիոնիստական շարժումը սկսավ, organized ինչ հրավ սիոնիստական շարժ, բոլոր ուժերը և բոլոր էֆորտները բերավ մեկ բանի մեջ ասելով դրա և գրծան ադորդ միջոցավ հաճուվիլ, այսինքն մենք եթե շուտով չնենք ասի, ինչ որ ունենք դուրսը հարստություն, պիտի գործվի մեզի չպիտելա, ներսը պետք ունի մեզ։ Եթե աս երգիրը պիտ բահվի միակ ծևը, անակ ծև մկտներ է, աստեցիկ ժողովուրդը լալ, բզդիկ ինչ է, Կարևորը Հայաստանը բզդիկ զորավոր հաճող երգիր, հաճող, այսինքն իր տրացիներուն հետը հաշտություն կդած, լեզու կդած, ծշնամական բաներ չի գա, կործակցող, ադանք երգիրի վիտ վերացվի,
զորավոր պայման չէ բզդի գլալը կամ մեծը մեծլալ անպայման չէ կարևորը հաջող պետություն Գայուն է։ պետությունը որ միայն զինվորական բանի վրա հիմա Ռուսիան հաջող պետություն է ոչ նման ոչ որովհետև զենք ծախելով գաբրի զենք ծախելով գաբրի շատը իր էկոնոմին գազ եւ զենք ուրիշ ուրեմն շատ հաջող չէ ան երկիրը հաջող է երբ որ շատ բաներ ունի դալիք լանիգա էկոնոմիի վրա լանիգա պոլիտիկի լանիգա բանի սակաֆին մշակույթ անգլերեն culture-ի ասոնք երբ որ գրնաս դա լավ ծերով հաջող պետություն երբ որ թրացիներուտ այդ հարցերը կլուծես Թուրքիոյի այդ հարց ունի լուծելու ջամփաներ գա երբ քեզի գհարկե երբ որ գսկա որ տուն զորավոր ես այն ադեն գրնանք որոշ բաներու հասնի երազային բաներ չէ յալա ձովեն սևծով գասպիծով մեռնի գուրես տուն ամենը մի քանի միլիոն ես հաշվի արիր հողերը բան գա այսինքն Dikran մեծը Մեսոպոտամիան Իրաքը իրներ այսօր գնաց սելադինս ասը ուժը ոսը հաջող պետություն լանում չէ հաջող պետություն And do you think that's a reality? Do you think that's a realistic goal that all the different parties and identities would come together to improve Armenia? What did Bismarck do to Germany, for Cromwell, for England? We need that quality of people. I think we can succeed in this matter. And what are some Not things half-educated people ruling the parties or the groups. What kinds of things? Yeah, one sec. Wait. What kinds of things do you think they can do? Like what kinds of? You say okay, we need them to be more organized, but to do what? To read the future and to organize our systems of working, approaching to the international matters in the right way. Before, after the genocide, immediately we refused the Freedom of Nonsense passport. Do you know about it? We refused it. Yeah. Imagine if we had, as a Armenian people, that in diaspora, laissez-passer for a nonsense passport. It means that we can travel and reside any place that we want. We are protected from internationally protected minority that came up from a horrible genocide. Սուրիայեն շատ արագ դուրս կուքայինք, ոյևը մեկտեղ թուրերը պացել մեզի համար. It was a wrong estimation. That time we refused that thing. Understand? Because Այն ադեն այդ առաջարկի պետք է ընդառաջեի։ Այո։ Մենք կացինք Սուրիա զինվոր է չեմ գիտեր։ Բան ունենայինք, որոշ ազատություն ունենայինք, որ զենք հավաքվեինք։ Մեկը թուրերը պատկոց չեր լար մեր արջը։ Օրինակ լսեն գորասի, օրինակի համար։ Այսինքն հերադեսություն հերուն դեսնել միշտ ամենակարևորը ժամանակեն առաջ սկալ եւ շարժիլ Հարցնում հետևյալն է, որ ինչ
ինչպես կգնան ամենահամախմբել եւ աշխատել մեկ նպատակի շուրջ։ What are some concrete examples of what people can do? Այսինքն հստակ ինչ քայլեր կգնան առնել համախմբելով նպատակներ իրականացնելու համար։ Ճիշտ դաստիարակություն։ Ինչ է ճիշտ։ Դաստիարակությունը պիտի լա այնպես, որ մենք պիտի այդ ուղղությամբ դաստիարակել եկող սերունդները ոչ թե մեկ կուսակցություն բանը քարոզը, միս ուրիշ բան քարոզը, մենք օրը միական չենք եղած, հետո երկրորդ բանը միտքը եւ դրամակուլուխը միասին իրար հետ գաբելը ամենակարևորն է։ Իրեն ասմասը սե, այսինքն դրամը եւ միտքը սերով գիտությունը ասան միասին աշխատցնի, հիմա անանք չենք մենք, այդպես չենք, այդպես կրնաս հաչովի, հիմա ես օրինակը բիտտամ նորեն հրիաները, բադահագան պաներ պետք չէր դան, բադահագան, ինչպես որ կագարնենք, մոդածված, ես ուզեմ նորեն դա, ժամա ադեմ մեկար, որ Իսրայելի մեջ օտանավ չինելու, պատերազմական օտանավներ չինելու բանգար, չէ, ֆաբրիկար, F-16-ը սկսան արդատրել, հավաքել։ Ամերիկացնից ոս գեցեք, դուք մեր թաշտը մդակ, չենք ծկերց, ասի բետ չերնեք, ենթարգվեցան և զինվորական ջարդարարվեստեն, որ 45,000 հոգի աշխատեր, գեսը դուրս մնացին, անոր երեսին, 22,000 հոգի իջավ։ Այդ բոլորը կացին Եվրոպա, ուր բիդեր տան, բոլորը չէ, ան մասնակետները, այդ օրերում մեջտեղ եկավ IBM-ը, չեմ գիտեր ինչ, անոնց մեջ մտան։ Սորվեցան, եղան անոնց տնօրենները, լավ թիրքերու վրա եղան, մի քանի տրամակուլուխ ունեցողներ Ամերիկայի դրանք դրին եւ առաջին երկիրներն էին այդ շրջաններում միջին արևելք եւ ուրիշտեղ, որ այդ հայ-թեքը բերին Իսրայելի մեջ ամեն մեկը բրանչ ունեցավ։ Եվ շատ ավելի արագ առաջ գացին էլեկտրոնիկ ինդուստրիի մեջ, մանավանդ զենքի հետ կապված։ Եվ այսօր գծախեն տարեկան $10 միլիարդ միայն satellite-ներու accessories գծավ։ And keep the Armenian scientists in Armenia. Today most of the brilliant scientists of Armenia are living abroad. In Australia and there. I know one scientist, for example. In Hawkins, Stephen Hawking. He wanted to see him. He invited that Armenian young scientist to dine with him. We have, for example, Benjamin Markarian, founder of discovered galaxies like the galaxy number 570, 5771. Yes, he discovered. And now the astrophysicists in all the world, even in the United States, when they study, they read about Markarian galaxies. That's really cool. There are many examples like this. I don't want to speak more. This. Oh, sorry. Okay, when you were saying like the Jews united for Zionism or Bismarck united the Germans, they also lost a lot of their diversity that was within the community. Do you think if Armenians all unite for one thing, we'll lose the different cultures? The Jews today in Israel have more than 30 political parties. More like the whole cultural diversity was lost. Do you think if Armenians all just focus on the homeland, they lose the diversity that's in each diaspora community?
Այսին բանը պիտի գործընծնեք Մշակութային բազմազանությունը։ բազմազանությունը չեմ գարձր, ոչ չենք գործընծնել։ But isn't Armenian culture one? Look, we have Armenians have this power. They have brilliant scientists, and scientists the only fortune that we have. Դուք նշեցիք, որ եւ իսրայելցիները քացին ուրիշ երկիրներ, տարբեր հաստատություններով ղեկավարներ դարձան եւ այդ տեխնոլոգիան եթերին Իսրայել։ Եվ հիմա նշեցիք, որ հայերը շատերը գիտնականներ են աշխարհի 4 կողմնորեն քացին եւ տարբեր քյուդեր ստեղծեցին, բաները ստեղծեցին, ինչու ետ չեն գնալ, որ Հայաստանի շենացման ուղին որովհետև այդ բաները, հաստատությունները, համալսարանները, այդ ջուղերը չմնացին։ Անիգա ասե, մենք բարիս հերունին ունի գիտնական, որ արաքածի վրա ֆիզիկ լաբ ունի։ Անգլիացիներում պատենտ ծախած է կանյատ, 84 տարի նոր մերավ։ Անի, ասանք մարդիկ ունիք, ասանք բոլորը ձախեցին իրենց գիծածը, ծկեցին կացին ուրիշներ, որով հոս պամման նող չի գա։ Այդ լաբը պետք է ավելի մոդերն լա, այդ տրամ գուզե, այդ տրամ որդեղ են բիտ կա, տրամ թողլա, բանը, ասմ է ռեակտորը, հին ռեակտոր մնի, 60-ի շինված, հին, just old one. It's only 800 megawatt or something like that. Very small. Do you know South Korea reactors? How many megawatt? Between 6,000 to 7,000 megawatt. But if the Armenian they have more than one. They անշուշտ վտանգավոր է. It's dangerous. We need, for example, for a new reactor, we need about $10 billion. For a new, Panin inch kısın Astrati Darani. No, well, yeah. not telescope. Telescope. Observatory. Yes. So, We need a new one. Okay. Our scientists are losing their time. The biggest one cost about $2 billion. $2 billion. so Armenia, in order to improve, needs intelligence from outside and from staying here, and money. Yes, Okay, of course. thank you. Is there anything else that we haven't asked you that you'd like to speak about? No, I think We really appreciate it. I think you said a lot of really great things. Thank you. There's so Is much there- knowledge. I'm ready always to help. I have one more question. You spoke about coming to Armenia and how people can improve Armenia here. But I'm wondering, let's say people don't want to come here, really. What ways do you think they can keep their Armenian identity and culture in the diaspora? Also, it is very much related to the idea that I told about you. When we work synchronously, we can think about diaspora, how to think and make things come true. The way of educating and so on. So be For more example, we have only one university in all diaspora outside Armenia is in Beirut, Haigazian University. Only one. And to keep that university surviving, we are taking in Arab students from all over the Arab world. How do you explain billionaires, for example, who donate
$200 million to a non-Armenian institution Look, as opposed we to are, investing in the creation of an Armenian university. I think he was disappointed that so he, Kırklareli, yes, I know. Look, I want to add something more about Kırklareli. First donated $100 million, $100 million, on Armenia's demand to make the carway, highway from north to south. Then he donated $300 million more for everything. The first on the list was the highway. Why didn't the highway? Why didn't the government succeed to do the highway to finish it? Do you know that? Why? No. Because the United States didn't want it. Because from that highway, benefits will go to Iran also. And Iran is under sanctions. So what is Imagine if a state can't build a highway because the commands come from outside. Yeah. So we are very weak. And very governed by politics. So what do you think that Armenians can do apart from politics to help strengthen the diaspora communities? Build universities, maybe, and what else? The system of the education to keep the Armenian heritage always in interest and առողջ պահել, այսինքն անբահել միշտ հետո միշտ բանանել այնպես մտաստիարակել սերունդները որ մենք բան ունենք ապրելու հայրենիք չսենք ապրելու նպատակ ունենք հայ մնալու նպատակ մգա կարևոր այդ ծևով տաստիարակելն է հիմա անանք չէ ժամանակին նայր Հալեբի մեջ հոմենտմենի սկաուտական չայլ, սկաուտներու բադասխանադուն թաղեմ անցներն է հայ մարդիկը աթորեն ոտքի ելին հարկանք ատ հոգին պետք է, աданք պետք է լա, որով ադի մարդ կտաստի արագեր գիտես ինչ ասել էր հայ սկաուտ ոչ սիգարետ պետք է ձխե, ոչ բանգար Հիմա ինչ են գլագուր, ինչ են գլագուր, հոս եգանք ուրիշ Do you think we should get rid of the different Armenian political parties or just unite them in some way? Like, do you think they can still all exist separately? It is not unite them in one color. No, the diversity is also important, but not to be enemies to each other, not to think, to be զարգացած ինչպես Developed. Yes, այդպես բան միտելնա, բարձր մագարտակի վրա, ես հիմա ես ռանգավար եմ, ես բոլոր բաները գհարկեմ գաղապարները, մարդու ճշնամի չեմ ուզել, չեմ սխալ բան չեմ, սխալը երբ որ դու քո ասկիտ եմ սխալ կնես, ժամանակին մենք Cold War կսենք, բادرազմի զոր կացինք, 400 երդասարդ սպանել Բեյրութի մեջ։ Wow. Oh, how would you describe yourself in 2 words? I am mature. Are you
I feel I'm mature. Mature. Mature, and what else? More experience with Armenian issues. Much more experience, much more, He's both. I think, different way now than 40 years, 30 years before. Oh, thank you. Thank you. What's one piece of advice you would give to the Armenian youth? What? Ինչ խորհուրդ կտաք Հասկացա, ես խորհուրդ տամ։ Դասարտներում մեզ սպիրտ եւ հայացք։ ինչ խորհուրդ Ինչպես ասեմ։ հայրը Armenian youth doesn't have to. Խորհուրդ կուտամ, որ իրենց culture-ին եւ heritage-ին դեր ալն։ Ասել խորհուրդս։ Thank you. That's what I got. Merci շատ շատ